evening, now Girish Ajanakum. Good afternoon to listener Castle, Mark Mishanyan, a Kakim, Samaj, the Gasa Pusukum Kikwata, Batai, the Kins Rotsuna, Yaku Gasa Pusukum Kalimi, Barachem Yusuda, Nijamin, the Inknishanutun, Yev Ishanutun. Inknishanutun, Yev Gerishanutun. Yev Gerishanutun. Hemayo, Kuntun. Okay. Նախ շնորհակալություն որ եկա։ Այս պատվան ճայն եմ պետք է ասեմ։ Մյութը նոր չէ։ Բայց հայրենով կարծեմ այս մյութում շուտ առաջին անգամն է։ Ուրեմն շնորհակալություն կանին։ Երկու անգամ պիտի խոսիմ։ Եվ խորքի մեջ մեկ դասախոսություն է երկու անգամով, երկու տարբեր վերնակիրներով։ Վերնակիրները հետևյալներն են։ Առաջին այսօր Ժորժ Բատայ անմարդկայինի փորձընդալումը կամ փորձառությունը։ Եվ երկրորդը երկու շաբթի ինքնիշխանություն և գերիշխանություն և քաղաքի մեջ դրած էի Ռատիա Բենյամին, Ագամբեն և Նորեն Բատայ։ Ասենք հեղինակներ են, որոնք խորքի մեջ պետք է թարգմանվեն հայերենի և տասախոսություն դալը ենթադրեմ, որ նաև գծարայեն կետին պատրաստելու, որպեսզի թարգմանվեն։ Վերջերս Եգոր Արանչ Վահանին հետ խոսելով իմացա օրինակ, որ չէ անգյալդորեն չէի գիտեր և անշուշտ որ չէի գիտեր Ագամբենի կարևոր գրություններ են մեկը, որ կալ անգամ բան համար կարևոր, որ անգլերեն կոչվի the state of exception, այսինքն արդագակ վիճակը, գա ռուսերեն, բայց գանտատրեմ, որ շատ բան թարգմանված է ռուսերենի, այնպես որ գրնակ գարտալ ռուսերենով, գամանքլերենով, Ագամբենը իդալերեն կրազները, բայց իր կրազները անմիջապես կթարգմանվին։ Ռատիա Բենյամինի բարակային միակ բանը, որ գիտեմ թարգմանված հայերենի, ես թարգմանած եմ դարիներ առաջ և որում մասին պիտի խոսիմ նույնպես քալ երկու շաբթի, այդ փրկության քննադատությունն է, թեմաներեն ծուղ քրիտիկ դիագևալտ, անգլերեն եթե կուզեք, թարգմանվի կարծեմ for a critic of violence. Բայց գրնա հազարձևով թարգմանվի, այդ կտացադրեմ կալատը։ Եվ ուրեմն ինչ-որ պիտի ընեմ նախ սկիզբը, ներածություն մնե երկու դասախոսություններում, ընդհանուր ներածություն։ Երկրորդ դասախոսության վերնակիրն է ինքնիշխանություն և գերիշխանություն։ Ինչու երկու պար հայերենով, որովհետև եվրոպական լեզուներում մեջ, ֆրանսերեն, անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն սուվրենտե պարն է, անգլերեն սովրենտի, գերմաներեն նույն պարն է, որ գործածվի, և լսեցի նույնպես վահանեմ, որ երբ որ Ագամբենին կիրկը թարգմանած են, քանի որ Ագամբեն այդ կիրկին մեջ և ընդհանուր առմամբ իր գործին մեջ կսպարի սուվենտեի հարցով, և ուրեմն սուվենը ռուսերեն գսեն գործ, ուժվար չէ չէ սովրեն, ուրեմն մենք ալ պիտի ասենք, երբ է մեն սովրեն, և պիտի հասկնանք, թե ինչու կամ պիտի փորձենք հասկնալ, թե ինչու եվրոպական լեզուներում մեջ մեկ պար գա հոնուր հայերենը գը վարանի, պետք ունի արնվազն երկու պարի, եթե ոչ երեք։ Տասական իմաստով ով է սովրենը, ասենք իշխանն է, կամ կեր իշխանը։ Եվ ուրեմն նույնպես տասական իմաստով սովրենը, կեր իշխանը, այն է, որ ունի ենթական էր։ Եվ ուրեմն այս երկու տասախոսություններս, երկրորդը կերիշխանության և ինքնիշխանության մասին է, առաջինը ավելի,
ենթագայության մասին։ Տեր մի բացադրեմ, եւ առաջին բացադրությունը զիջելա հայերենի մեջ նույն անորոշությունը դա ենթագայային շուրջ, որ գա քերիշխանության եւ ինքնիշխանության։ Ինչու, որովհետեւ երբ որ գսեմ, որ սովորեն ուներ իր ենթագաները տասական իմաստով, ասենք մինչև 18-րդ տար, այդ ենթագաները ֆրանսերեն լեզվով կգոչվին ինչպես սյուժե պարով։ Սյուժե պարը կգործածվի այսօր և նույնպես եվրոպական լեզուներում մեջ, ճիշտ ձևով սուբյեկտ գերմաներեն, սուբյեկտ անգլերեն, և ուրեմն սուբյեկտ հայաստանյան հայերենով։ Այս վերջին 25 տարիներուն Ջորջա Ագամբենն է, որ անտատար իր ամեն մեկ քիրքին մեջը և մասնավորապար այդ շարքին մեջը, որ կգոչվի օմոսակեղ, վերակարծած է այս սուվրենտեի, սուվրենության հարցին։ Ունի, գիտեք, այդ գարձեմազարութարյուն դպված ոմոսակեղ հադորը, որ տակմանված է աշխարհի բոլոր լեզուներով, և ինչու չէ գայելի հայերենի տակմանել։ Ունի այդ արդակատ վիճակը քիրքը։ Իր Ագամբենի կորձածությունը կամ սուվերտեի, սորենտիի իր հասկացությունը, ասենք, նորեն Հայաստանյան պարով, ամպողջովին հիմնված է կերմանացի տեսապանի մը կորձերում վրա, որուն անուն լսած է կվանապար, գոչվեր Կարլ Շմիտ։ Կարլ Շմիտը նազիական շրջաններ առաջ սկսած մտածողն է, քաղաքական փիլիսոփամը, եթե գուզեք, որ նաև նույնքան և ավելի բատնեշի վրա գտնված է նազիական շրջանի 12 տարիներուն, և հետո շարունակած է աշխատել։ Ուրեմն, Կարլ Շմիտի համար, քաղաքական փիլիսոփա, հարցը վերստին մտածողական առարկով հիմնել է ինչ-որ կգոչենք քաղաքականություն։ Եվ հիմնելու համար, կամ վերահիմնելու համար, կամ վերամտածելու համար ինչ-որ կգոչենք քաղաքականություն, պետք է մտածել ինչ կնշանակե այդ քեր կամ ինքնիշխանությունը։ Եվ ուրեմն Կարլ Շմիտին ձրագիրը կրետե մեկ ձայրեն լույս այդ եղած է, խորքին մեջ այդ վերամտածումի վերստեղծելու չանքը քերիշխանություն, ինքնիշխանությունը, սուվրենտեն։ Ընդհանրապես Ագամբենը, որ ամեն ինչ գկաղե, այսինքն իր քաղաքապարը սուվրենտեի գկաղե Կարլ Շմիտեն, հարցը ոչ թե հիմնել է քաղաքականությունը, այլ զանցել է քաղաքականությունը, այսինքն անցին անցնի այն քաղաքականությունը, որ այսօր մեր հասկացած քաղաքականությունն է աշխարհի երեսին։ Եվ անշուշտ դա նաև, քանի որ կրետե ժամանակակիցներ էին Վալտեր Բենյամինի և Կարլ Շմիտի միջև, դարիներու վրա երկարող, Վալտեր Բենյամինը գիտեք 1940-ին անցնասպան եղած է, ուրեմն որքան որ կարելի էր, 20 տարվան վրա երկարող երկխոսություն։ Եթե գարտակ օրմը ձեր ցկեք այդ Ագամբենի արդակակ վիճակը, Ագամբենը կբացատրեն այդ դիալոգը, այդ երկխոսությունը Բենյամինի և Կարլ Շմիտի միջև։ Լեզուները համաժամանակյա չեն,
Եվ հայերենը ավելի քան չէ լույսներում։ Ասի, որ հայերենը չէ գրծած թարգմանել կամ չի գրնար, բայց ներքին պատճաններով սուրենտե, սորենտի պարը մեկ պարով։ Ինչպես նույնպես չէ չի գրնար թարգմանել սյուժե պարը, սաբջեկտ պարը մեկ պարով։ Պարերու իմաստը միշտ բատմական հանգամանք ունի։ Եվ ուրեմն պարերը իրենց մեջ բատմականությունն ունեն։ Եվ այդ բատմականությունը գուկա, Երևան գուկա, երբ որ դատմանենք։ Ուզենք դատմանել սյուժե պարը։ Արևմտահայերեն կդատմանենք սովորաբար, ենթակա, դուք պիտի դատմանեինք սովորաբար, սուբյեկտ անշուշտ, ինչու։ Ըստ թիվ 1. Թիվ 2. Ինչու արևմտահայերեն ենթակա գսեն։ Շատ բարձ պատճառովն է, որովհետև արևմտահայերենն է փող կառնե ի վերջո, բայց կբաժանե, ոչ թե փող կառնե։ Եվ այս բարակային ուղղակի բաժան մնե, ֆրանսերենը, սյուժե։ Սյուժեն ենթական է, այսինքն մինչև 18-րդ դար թագավորիմը կամ իշխանիմը ենթական։ Տասնութերորդ տարում բադարած է սակայն հեղափոխությունը։ Եվ այդ հեղափոխությունը ենթագային հեղափոխությունն է։ Դերմը, ասենք 18-րդ տարու երկրորդ կեսին, ասենք ֆրանսացի ռուսոյեն մինչև գերմանիա կանտ, սյուժե պարը իմաստ փոխած է։ Առաջ սյուժեն տակավորիմը կամ իշխանիմը ենթական էր, թարուն վերջավորության սյուժեն կդառնա ինքնիշխան։ Եվ ուրեմն այդ հեղափոխությունը արձանագրված է Ռուսոյի գործերուն մեջ, ներողություն։ Ինչպես գլա, հազամդոր։ Ռուսոյի գործերուն մեջ եւ մասնավորաբար այն գործին, որ ֆրանսերեն կոչվի «le contrat social», այսինքն հասարակական պայմանագրությունը կամ ընկերային պայմանագրությունը։ Գմեջբերեմ, այդ հրճակավոր, ամենահրճակավոր դողերը այդ գիրքեն։ Խոսքը ընկերության, հասարակության, հիմնավորության մասին է։ Ռուսոն կդեսականացնե, ասենք, ընկերության կամ հասարակության հիմնավորումը որպես պայմանագրություն, այսինքն այնպես մտնել, որ մարդիկ կողքովի եկած են և պայմանագրությունը ենթադրաբար գնքած են իրարու միջև։ Եվ ընկերությունը ստեղծված է այդ ձևով, անշուշտ բարձ խաչելություն մրեդված է, արագ։ Եվ ուրեմն այդ ստորակրոնգերու մասին ուսո գսե հետևյալը։ Իրենց ընկերակիցներուն հետ գաբացությամբ հավաքապես այդ վարգյանենը սկսյալ, երբ որ ստորակրված է, եթե գուզեք, պայմանագրությունը, որ կհիմնե ընկերությունը որպես այդ։ Իրենց ընկերակիցներուն հետ գաբացությամբ հավաքապես կստանան ժողովուրդ անունը, ֆրանսերեն «peuple», անգլերեն «ժողովուրդ» ունեն թարգմանելու «people»։ Սակայն կոչվին քաղաքացի որպես քերիշխանության մասնակիցներ, ֆրանսերեն «participant à l'autorité souveraine»։ Եվ ենթագա որպես պետության օրենքներում ենթարկվածներ։ Ուրեմն հոս դագավին ռուսոն սյուժե պարը, սյուժե է ենթագա, կգործած է հին իմաստով, վերջին անգամ ըլլալով։ Ինչու վերջին անգամ ըլլալով, որովհետև այն վարգյանին, որ քաղաքացի ըստված բանը կստեղծվի, այսինքն երբ որ ենթական գհպատակի իր իսկ ստեղծած օրենքներուն,
Այդ կնշանակե մասնակցիլ քերիշխանության։ Կնշանակե հպատակիլ ինքնիր օրենքներուն եւ ոչ թե ուրիշի մը բարդատրանքին դալլալ։ Այդ վարգանին անշուշտ ամեն ինչ կփոխվի, այլ եւս ենթական ինքնիր ենթական է, այսինքն իր օրենքներուն ենթական է։ Եվ երբոր այդ քաղաքացիացված է, եւ այդ բարակային անշուշտ դառնա ինքնիշխան։ Ատկերս սոցիալ ռուսոյեն յետքը սյուժե պարը չի նշանակել թակավորի մը ենթարկված, այլ կնշանակի արդիական լեզուներուն մեջ անշուշտ այն որը հպատակի ինքն իր օրենքին սյուժե այդ կնշանակի ֆրանսերեն սաբջեկտ անգլերեն եւ այլն եւ այլն։ Ուրեմն պատահած է 18-րդ տարուն հեղափոխությունը, որ ենթագայի հեղափոխությունն է։ Հիմա հարց այն է, որ անշուշտ 18-րդ տարուն հայերը չեմ գիտեր ինչով զբաղած էին, բայց ռուսո չէին թարգմաներ։ Եվ մինչև այսօր կարծեմ չեն թարգմանած վերջին հաշվով։ Իսկ դա չեմ։ Ինչով զբաղած էին 18-րդ տարուն հայերը ասվահաշունչ հրադարակելով, Վենետիկ, հայոց բացմությունը կրելով, թարու վերջավորության, եւ այլն եւ այլն։ Եվ շատ պայքարելով, ի վերջո, քանի որ ամբողջ մտավարականությունը 18-րդ տարում գլխավոր մտավարականությունը անշուշտ Մխիթարյան հայրերն են, ֆրանսայի այդ փիլիսոփաները հայերենի գիտի չտակման էին, քանի որ բոլորն անասված էին, ինչպես գիտեք։ Եվ ուրեմն, ինչպես ասի, ռուսոյի այդ քանի մտորելու մեջ որ կարտացի, սյուժե պարը վերջին անգամ ունի ենթարկվածի իմաստ։ Եվ սակայն այս անգամ ենթարկված ինքն իրեն, եւ ոչ թե իշխանիմը։ Իշխանը ինքն է այլևս։ Ուսոն այդ ամբողջ գիտքին մեջ մեկ ձայրեն մյուսը, դու կար ձայրես սուվրան պարը, լո սուվրան, այսինքն սովրենը, եւ ով է սուվրենը, թագավորը չէ, ժողովուրդն է։ Եվ ուրեմն քաղաքացին կմասնակցի գգտնեմ քեր իշխանության։ Եվ որ ենթական կմասնակցի քեր իշխանության, կներեք գտնեմ որ ինքս, բայց եւ դժվար եւ կարեւոր գետ մնե դառնա ինքն իշխան։ Դիմ երեք։ Հիմա ուրիշ բան մտա ասել 18-րդ տարում։ Այս բանը, այս կոնտրասոցիալը ռուսոյի լույսը ասած է 1860-ը, 1860-ը, 1861-ը, այդ թվականները։ Անմիջապես անշուշտ, քանի որ ռուսոն կարտացված է ամբողջ Եվրոպայի մեջ, անմիջապես անցած է Գերմանիա, թարգմանված գերմաներենի, եւ առաջին մեծ ընթերցողը ռուսոյի, ցեզի ձանոթ դամոջ, այդ փիլիսոփանը, որ գոչվի Կանտ։ Եվ ուրեմն Կանտի ամբողջ պարոյակիտությունը իրականության մեջ հիմնված է ռուսոյի այս մեկ սկզբունքին վրա, որ ենթական այն է, որ գհպատակի ինքն իր օրենքներուն, ինքն իր հրճակած օրենքներուն։ Այո, բայց գերմաներեն Կանտ գործած է սուբյեկտ պարը։ Սուբյեկտ պարը գերմաներեն տասական ածկի առաջ չեր նշանակեր ենթարկված, գերմաներեն ուրիշ բարգա ենթարկված ասելու համար, որ ունտղտան է։ Եվ ուրեմն այդ հեղափոխությունը, որ կատարված է թարուն մեջտեղը, ասենք ճիշտ է, որ Կանտը ստացած է, բայց երբ որ պարը գործած է նույն սյուժեն գոչելու համար, որ սուբյեկտ պարն է, այդ հեղափոխությունը, որ պատահած է ռուսոյով, ասենք, կամ իրանունը իրանունով գնքված է այդ հեղափոխությունը, գերմաներեն նույն ձևով չի ստացվի անշուշտ։ Ինչ է սուբյեկտը, այն է, որ ես կսե, ես եմ, ինքն իր վտան է, եւ այլն եւ այլն, չեմ բացատրել ավելի։ Բայց պարախաղը գործված է ձևով։ Ինչու այդպիսի պարախաղ կարելի է սակայն սուբյեկտ, սյուժե, որովհետեւ շատ արագ կսեմ, կներեք կիդոսություն չէ իմ գոմես, բարձապես որովհետև լատիներեն, եւ մինչեւ 18-րդ դարը ամեն մարդ լատիներեն կգրեր ի վերջո եւ դատար, լատիներեն երկու բարգա, մեկը սուբյեկտուս, մյուսը սուբյեկտում,
Subiectus că neșanerii e întagrubat. Azi că e întagrubat. Subiectumă, chiar mă nagam subiectne. Azi că ai învoj iescăse, ce vormă, gam ai învoj gărna, categoria nerunenal, urem în interes nahata sucia meci, urem franseren de sujet de la frază, se încet nahata sucia mă, nice, subiectă, vor gărna, hat ca nici nerunenal. Eu urem în azi ergu, de-a dat nimeni ergu parera, erau Kovkovi եկածեն, մեկ պարի եղած եվրոպական լեզուներում մեջ, այդ պարը շրջած է Ֆրանսիայեն, Գերմանիան, Անգլիա եւ այլն, եւ ունինք այսօրվան սյուժեն, որ առնվազն 3 աղբյուր ունի, գտեսնեք, լատինական այդ 2 պարերը, սուբյեկտ պարը, որ գերմաներեն է, որ չեր նշանակեր առաջ ենթարկված, եւ այլն եւ այլն. Եվ քանտ այս ամբողջ խառնած է իրարու, եւ ստեղծած է, ինչ որ պիտի գոչեի ենթագայի բնազանցություն մը, հայաստանյան հայրենով, սուբյեկտի մետաֆիզիկա. Այս թիվ 3 կետներ, հիմա թիվ 4. Ժորժ Բատայ, հա, գրասնեմ որ Ժորժ Բատայ, բիդի պացադրեմ կիչ մի ետկը, իր գյանքին վերջին 10 դարիներուն, իր ցեղով մը ամբողջական գործերը գրեթե պիտի ասեի, գամ իր բոլոր կրազները ուզածի հավաքել երկու լայն մեծ միավորներու մեջ. Առաջին միավորը ֆրանսերեն գոչվի «la somme archéologique», այսինքն ապաստվածաբանական հանրակումարը. Ինչու այդպես, որովհետև գա իր մտքին մեջը Թոմաս Ակվինասի, կաթոլիկ աստվածապանության մեծ մարդուն 10-րդ դարու, «la somme théologique», այսինքն աստվածապանական հանրակումարը, ինքը ուզած է ապ աստվածապանական հանրակումար մտրել ավասիկ, և այդ հոն հավաքած է 3 հադորները, իր առաջին 3 գիրքերը, որոնց մասին պիտի խոսիմ քիչ ետքը. Բայց միևնույն ժամանակ Բատայի մտքի մեջը գար ուրիշ շարքը, որուն առաջին հադորը միայն դպած է իր ընտանությանը 1948-ին կամ 9-ին, որ գոչվի «la part maudite», որ անիդյալ բաժինը. Եվ սակայն այդ երկրորդ միավորը, որ անիդյալ բաժինի միավորը պիտի ելար, իր մտքի մեջը ամբողջություն մներ, 3 հադոր պիտի ունենար, երկրորդ և երրորդ հադորները երբեք չդպած իր ընտանությանը. Երկրորդ հադորը դու գոչվի, որովհետև կրած է, բայց չէ դպած, ավելի ճիշտ չէ վերջացուցած, ոչ մեկը, ոչ մյուսը. Երկրորդը պիտի գոչվեր էրոտիզմի պատմությունը, ունի կիրկմը, որ դու գոչվի լեղոտիզմ ֆրանսերեն, բայց ուրիշ կիրկմն է այդ մեկը, այդ շարքին պատկանող չէ, և երրորդ հադորը, որ դու գոչվի ֆրանսերեն «la souveraineté», այսինքն, քեր իշխանություն, ինքնիշխանություն, չենք գիտեր ինչպես պիտի թարգմանենք. Այո, եվ ուրեմն, ուրելի խոս հստակորեն, քանի որ սուվենտեի մասին կիրքը պիտի գրե, պիտի փախի այսպես, այդ դժվարության, որ ասինք մինչև հիմա, որ ոչ թե մենք դժվարություն ունենք թարգմանելու, բայց ինքը դժվարություն ուներ, որ հետևյալն է, շատ բարձ դժվարությունը, պիտի գտան ֆրանսերենը և պիտի թարգմանեմ հայերենի, եթե գցույլադրեք, «l'usage des souverains disant mes sujets introduit une équivoque qu'il m'est impossible d'éviter, le sujet c'est pour moi le souverain. Le sujet dont je parle n'a rien d'assujetti. Takmanem, takmanerem diam. Benerek vadiam, oul takmanerem. Kerishan, l'usage des souverains. Kerishan takavorneru sovorujuna. Yep gsein im yentaganeres. Գմտցնե եկտիմություն մը, ունե կիվոք, որ մե անգարել եղ ուսապիլ, ենտագան ինձի համար կերիշխանն է, բողմուա լսուժես է լսուվրան, ինձի համար ենտագան կերիշխանն է, առազի կեղեցիկ ծեզի համար պիլիսոպայական նախատասություն մը, ենտագան կերիշխանն է,
ենթական որուն մասին խոսիմ, գապ չունի ենթարկված լալուն հետ։ Ուրեմն, ահավասեք հինակնով, որ ամմիջապես գմտնե թժվարության մեջ։ Եվ քանի որ թժվարության մեջ գմտնե, չի գրնալ լուծելը թժվարությունը, քանի որ լեզվի պատմության մեջ է այդ թժվարություն, և ուրեմն իր հարցն է, ինչպես գլա, որ ենթական քերիշխան է, ինչպես ինչու ենթական քերիշխանն է, պատմական երևույթ մնե, 200 տարի առաջ պատահած է։ Եվ գսե բատայ, չուզեր վերադառնալ 200 տարի առաջ, այնպես մտնե, որ պարախաղ մնե, և գսե այս պարախաղը, ce jeu de mot inévitable et malvenu, այս անխուսափելի պարախաղը անախորժ է գսե։ Է, անշուշտ անախորժ է, բայց իր հարցն է։ Եվ այդ դեպքում շատ հավանաբար, որ քիրքը չէ գրծած վերջացնի։ Եվ երեք առաջին նախատեսությունը նաև քիրքին, որ գոչվում է սուրենտե, հետևյալն է, այն ինքնիշխանությունը գսենք, որուն մասին գխոսիմ, քիչ բան ունի հասարակած բնություններու սուրենտեին հետ։ Ուրեմն, այն սուվերենտեն, որում մասին գխոսիմ, քիչ կանոնի հասարակած բնություններու սուվերենտեին հետ։ Թժվար այն ընդհակմանելը, որովհետև ուրեմն, եթե մեկը մյուսին հետ կապ չունի, ուրեմն նույն բառը պետք է գործածել հայերեն, թե նույն բառը պետք չէ գործածել, եթե դա երկու տարբեր իմաստներ են։ Ուրեմն կապ չունի եղել, հետո ինչպես որ ան, այսինքն բնություններու ինքնիշխանությունը կամ եկերիշխանությունը սահմանված է միջազգային իրավագարքին գոմը։ Ուրեմն մեզի գսե որ հոս բատայ, առաջին դողն է գրետե քիրքին, գսե որ իր ինչ որ պիտի պացադրեմ մեզի սուվենտեի մասին, գապ չունի բետություններու սուվենտեին հետ։ Այո, բայց ինչու նույն բառն է ուրեմն սիրելի բատայ, եթե նույն իմաստը չունի, ինչու նույն բառն է շուզեր անդրադառնալ, մեկ կով գտնե բետություններու ինքնիշխանությունը կամ քերիշխանությունը, այսինքն սուվենտեն, և խոսի իր հասկացած իմաստով։ Իր հասկացած իմաստը քան երկու շաբթի պիտի պացադրենք, ոչ այսօր։ Եվ գսե, նաև հետևյալը գարձեմ, ընդհանրապես խոսքս մարդկային կյանքի մեջ ենթական կամ ըստերգային վիճակին հակառակ վիճակի մասին է։ Ուրեմն այն սուրենթեն, որում մասին խոսի, հոս մեկ նախատասությամբ հստակ չէ, որովհետև չի զարգացներ, որ այս նախատասության մեջ գսե, իմ հասկացածը սուրենթե պարով, պարզապես ենթական կամ ըստերգային վիճակին ճիշտ հակառակ վիճակին մասին է։ Ուրեմն, այո, ըստերգային վիճակին հակառակ վիճակը սուվերենտենեի ըստիր է, օքե, բայց պան շատ մեծ պան չես էր, կնշանակե մեծ դժվարություն ունի ճիշտ մեզի պես ինքնալ այս հարցերում շուրջ, սյուժեի և սուվերենի, և կհասկնաք, որ երկու կամպոջ ու ինգապված են իրարու, անորոշությունը հայերեն ենթական պարին շուրջ և ինքնիշխան քերիշխան պարին շուրջ, անշուշտ նույն հարցն է, քանի որ երկու նույն հարցին երկու երեսներ։ Աս մեծ ներածությունը սեր։ Օքե, հիմա պիտի վերը սկսի, ուրիշ դեղ։ Ես շամ ներածություն, ուա։ Ուրեմն, դարիներով, տասնամյակներ առաջ, իմ փիլիսոփայության պրոֆեսորներս, Ժան-Լյուկ Նանսի և Ֆիլիպ Լակուլաբարտ, Ստրասբուրգ քաղաքը, Ֆրանսիայի, դարիներով խոսած են, գոխոսեին, ես երբ որ ասենք, ես դարիներով լսած եմ իրենց, մտի գրած եմ, և գոխոսեին անդատար Ժորժ Բատայի մասին, երբեմն լման տասաբայել գնվիրեին իր գործին։ Այդ օրերուն լիագադար ժողովածում Բատայի գործերուն տագավին լույս չէր տեսած, սկսավ լույս տեսնել 1980-ի շուրջ, գարձեմ 1978-ին, և Միշել Ֆուկոն նաև հանցնախումբին մեջն էր ամբողջական գործերու ռադարագության, գրծավ միայն հետևիլ առաջին գործերու դպակության։ Այնադեմ գիտեինք իր Վեբերը և Վիբակները, աչքին պատմությունը, Դիգին Էդվարդան, երկնքին գաբույտը, անոնք, որ լույս տեսած էին իր ընտանության, թեև ծածկանունով, քանի որ այդ առաջին երկուքը որսի, երբեք իր անունով իր ընտանության լույս չեն տեսած, քանի որ իբր թե պորնոգրաֆիկ Վեբեր էին։ Վերջերս կարդացի, երկու մեծ պորնոգրաֆիկ կրողները ֆրանսերեն լեզվով, այսինքն բորնոգրաֆիկ
Կրագան Կրագանության մեծ ներկայացուցիչները մեկը մախքի դսատն է, մյուսը Ժորժ Բատայը։ Եթե արդ լավ ուզեմ բացատրել, թե ինչու Ժորժ Բատայի Կրագանությունը Վեբերը, որ կարելի է գարտան անշուշ որպես որնգակրական Վեբեր, որ կապ չունին որնգակրության հետ։ Եվ կարծեմ մախքի դսատն նույնպես։ Բայց անշուշ դիալոգ չենք իր մահեն յետքը թուղթերում մեջ հայտնված Վեբերու մասին, Մայն յետ կհայտնված Վեբերը շատ ավելի սարսափելի են, քան իր գենտանության դրվածները։ Անկրկ անմարսելի Վեբեր են։ Եվ նաև պետք է բացատրեմ, թե ինչ էր այդ մարմաչը Բատայի մինչև ձայր երթալու պանիմը, անմարսելի պանմը ներգայացնելու սևովմը։ Եվ նաև ամենա արեմտայրենի իմաստով, կայտագրելիները, ինչ որ պաստեգոր արնվազան դարիք արնելով չեր հանդարդած, քոնի այդ արումով, իր մեջ բահածեր այդ նույն կատախությունը։ Եվ գյանքին վերջին դարիներուն ընդունած էր միայն մեկ բան, դիգին Էդուարդան ռադարագել, վերադրել, մյուսները չեն վերադրված, վերադրել ոչ թե Իրանունով, այլ իր առաջապանով։ Այսինքն մադամ Էդուարդան վերադրված է 58-ին, դարձեմ, Ժորժ Բատայի հարաճապանով, բայց ձացկանունը գմնար նույն ձացկանունը, Անժելիկ, այսինքն ռեշտագային։ Ընդունած էր նաև այդ երկնքի գաբույտը Վեբին ռադարագությունը, որ 20 տարի առաջ գրած էր 35-ին և դրվեցավ 57-ին։ Ուրեմն գիտեինք անիդյալ բաժինը, գիտեինք հան Աբաստվածապանության հանրակումարը, այսինքն հասուն շրջանի գործերը, որոնց մեջ թացահայտ գերբով ուզեր մտածողական, ինչպես ասի, քիչ առաջ համագարկը ստեղծել։ Եվ ուրեմն միայն 76-ին գամութեն յետքն է, որ գործերու իրագադար ժողովածուն Երևան վերավ իրարբացության ամփոփ զավալը ու մանավանդ ընթերցողներու աչքին առջև դրավ իր գործին անձանուկ մնացած բաժինը, այսինքն քրեթե ամեն ինչ, որ արդատրված էր 39-ին առաջ, Բատայ ծնած է 97-ին, իր առաջին քիրքը ռադարագած է 43-ին, 46 տարեկանին, մինչև 43 քիրք չէր գնաց։ Բայց նաև ուրեմն հանդիպներու շատ մեծ բաժինը, որ գազմե լիագադարի քրեթե գեսը իր ձավալով։ Եվ այդ հանդիպներու մեջ կային այդ էական քրվածքները, որոնց մասին խոսեցա, անիդյալ բաժինը գործված ընտանուր ծեմարգության և երկրորդ և երրորդադորները, զորս երբեք չէր գծած լորումի հասցնել, կամ չեմ համարձակած ռադարագել, ինչպես որ էին։ Գիտեք, որ 47-ին ետ կնայել Բատայ ստեղծած է քրիտիկ անունով կննատադություն կնշանակե բարբեր ամսաթերթմը, որուն հետևած է մինչև գյանքին վերջավորության։ Գյանքին վերջավորություն շատ դժվար եղած է Բատայի, որովհետև ուղեղի ֆրանսերեն կսեն սկլերոս սերեբրալ, ուղեղի հիվանդություն ուներ, և ուրեմն վերջին քիրքերը, և անմանավանդ ամենավերջին քիրքը, որ դու գոչվիր է լամ դեղոս, եղոսի արդյունքները, երթալով գսկաս, որ չի դիրաբեդերգոր իր կրածին։ Եվ այս թերևս նաև բարճանները մեկն է, որ չէ վերջացուցած այդ երկրորդ հանրակումարին, այդ երկու մեծ քիրքերը, գնալը։ Եվ ուրեմն սկսա աշխատիր Բատայի վրա, նախ բացատրեցի թե ինչու մեծ հրաճապանիս մեջ, իվերջո Բատայ միակն է, որ իր կրվածքներում մեջ, իր մտածողության, ուզած է առանց ուզելու, առանց գիտնելու, առանց գիտակից ըլլալու, վերատարնալ այդ գետին, այդ մոմենտին, որ գոչեցի ենթագային հեղափոխությունը, ուզած է վերա սահմանել, վերա փորձարգել այդ հեղափոխությունը, մտնել վերստին անոր մեջ։ Այդ է իր բարճարները մեկը, բայց նաև անցյալ դարի էր,
Լուսիերի Համարսարանը նրավիրված էին Պիտաժողովիմը, որում վերնակիրներ, Inhumanities. Եվ ուրեմն Inhumanities, կեղեցիկ վերնակիր. Ուրեմն խորեցան միջապես, բատայի մասին մի խոսին. Եվ ծեր մներ մեր ինձի համար, այդքան դարի ետքը, իմ պրոֆեսորներուս սեպագանությունն էր բատայը, քանի որ իրենք խոսեին բատայի մասին, վերա ես սեպագանացնելու բատայը, ադա հասկանալի է։ Եվ ուրեմն հիմա պիտի դառնամ շատ գարճ, ասենք գրեթե սխեմատիկ ձևով պիտի բացատրեմ բատային բոլոր կրվածքներուն մեկ ձայն լույս անցնող հարցը, որ կապված է այդ ենթակայության իր սահմանումին կամ մեր սահմանումին հետ։ Բատայ գործած է էքսպերիենս պարը։ Եվ առաջին քիրքը կգոչվի լեքսպերիենս ինտերիեր։ Ներքին փորձնգալումը։ Շատ արագ բացատրեմ, թե ինչ ձևով գրված է, ըսի մինչև 43 բատայ քիրք չէր գրած։ Ուրեմն գրողը չէ։ Ինչ է։ Այն գրողը էր, ի վերջո Բորունգակրական Վեբերը գրեր։ Քերիրաբաս շարժումի, բրետոնի մոտ եղած էր, անիմաստով, որ ամենամոտ թշնամին եղած էր բրետոնի։ Բրետոնի առաջին հանգանակը, մանիֆեստը, ուղղակի բատային թեմով, բատային թեմով ված է։ Հայոյանքներով գիտեք այն դեն ի վերջո սալ, իրարու հետ կխոսեին հայոյանքով միայն, չէ։ Այդ դարիներուն բատայը ի միջի այլոց ոչ միայն քաղաքական մտածողն էր։ Եվ անշուշտ 30-ական թվականներուն ձայրակույն ցախագոմյան քաղաքական մտածողներուն հարցը այն էր, թե ինչպես թեմ պիտի դնեն ֆաշիզմին։ Ուրեմն բատայ շատ մեղոտվածներ ունի և սկիզբը մասնակցած է լակրիտիկ սոցիալ ընգերային քննադատություն պանին հանտեսին, որ ասենք ծախագոմյան հանտես մներ, հոտվածներ ունի հոն և իր այս ամբողջ 50-ական թվականներու գրվածքները հոն է, սաղմը հոն է, այդ առաջին գրություններու մեջն է, քաղաքական։ Ըստ երևույթին դրամը հասած է 36-ին, անդրադարձած է, որ ծախագոմյան ձայրակույն խմպակներու պատկանիլը անիմաստ է ֆաշիզմին դեմ բայկարելու համար։ Եվ ուրեմն 36-39-ը պամմը կբադայի բատայի գյանքին մեջ, որում մասին հավանապար, եթե ժամանակ ունենամ, քիչ մի ևս մի խոսիմ, կթատրի գրել է քաղաքական հոտվածներ։ Եվ հավանապար գխորի վերջնականապես, որ քաղաքական ցախագոմյանությունը անգարող է թեմ դնելու։ Եվ սակայն իր հարցը թեմ դնելն էր։ Ինչ գնե այդ երեք դարիներուն, գհիմնե երկու բան։ Գհիմնե նախ քաղցնի ընկերակցությունը, ֆրանսերեն գսեն «une société secrète», որուն անուն մգուտա, «acéphale». «Acéphale» ֆրանսերեն կնշանակե «գլուխը դդրած» կամ «առանց գլուխի»։ Եվ ուրեմն նաև իր նկարիչ բարեկամին Մասոնին կձել գուտա այդ մարդը, որ գլուխ չունի։ Եվ ուրեմն կտեսնեք հավանապար, գրնակ տեսնել հավանապար ինտերնետի վրա, եթե պնդրեք «acéphale», ուրեմն կտեսնեք այդ կծակությունը, անգլուխ մարդը։ Անշուտ գլուխը դեռ գսե մարդ պետք է ազատի իր գլուխեն, ինչպես պանդարգյալ է իր պանդել։ Եվ քաղցնի ընկերակցությունը։ Եվ իր մտքին մեջ քաղցնի ընկերակցությունը ստեղծելը շատ հստակ դերով կնշանակեր գրոնքիմը հիմնադիրը։ Բատայ ուզած է գրոնքիմը հիմնադիրը։ Անաստված գրոնքիմը։ Ուրեմն հապա գրոնքիմը, եթե ուզեք։ Բայց գրոնքիմը հիմնադիրը։ Երեք դարի դեպած է
այդ արգազախնդրությունը։ Ձեր սերը ստեղծած է, հավաքած է իր բարեկամների շուրջ, շատ լուրջորեն ձեր սերը կորզացրի են շատ կանոնավոր գերբով, և քանի որ իր մտքին մեջ, ինչպես թերևս գիտեք, միջերոց հայրեն լեզվով լույս տեսած է, մեկ բան բատայեն, եթե լավ գիշեմ, հայաստանյան հայրենով, գորոնքի դեսապանությունը, թեորի դե լա ռելիգիոն, ուրեմն հոնակ բացատրեմ, բատայի մտքին մեջ այդ դարիներուն, գորոնքը սված և նաև մարդկայնությունը մարդուն, իր սկսպտավորությունը կգտնե, այն գրոնական արարքին մեջ, որ գոչենք ֆրանսերեն սակրիֆիս, ուրեմն զոհագործում։ Եվ քանի որ որպեսի իսկապես գրոնքի հիմնադիրը լար, որպեսի իսկապես գրոնք մը հիմնվեր, այսինքն խմպակտութենեն անդին, հավաքականություն մը իսկապես հավաքված, իրարու հետ կապված, հիմնագի թիր և հիմնական զոհագործումը պետք էր, ուրեմն պետք է մեկը սպաննեին, և դեղմը 39-ին և այս պանմն է, որ անշուտ ինքը երբեք չէ բատմած, իր այդ ընկերներեն մեկը շատ ավելի ու 50 տարի հետ կբատմած է, ուրեմն օրմը իրենց ասած է, այնպես մրազմակերպած է, որ իրենք զինքը սպաննեն, որպեսի այդ ընկերությունը զոհագործումի արարքով սպաննվողը պետք է գենտանին չի պավեր։ Եվ անշուշտ խենթ էին բատային շուրջի ընկերները, բայց այդքան խենթ չէին, որ զինքը սպաննեի և մարդասպան թարնային, չէ, և խումբը պատկի հետքը լուծված է, գազմա լուծված։ Եվ ուրեմն գահասկնաք, որ այս կրվածքի կարևոր գետերը մեկն է, անցնել է առաջ ներքին փորձընկալումին, բատայ ուներ ամբողջ պատմությունը արդակին փորձընկալումի։ Եվ ներքին փորձընկալումը խորքին մեջ արդակին փորձընկալումին ցախողության արձանագրությունն է։ Երբ որ գդարտակ այդ գիրքը, լսեցի անցյալ տարի Իստանբուլեի Սապանջո համալսարանը իմ կրասենյակս նստած, Վահանին հետ այդ գիրքը, երբ որ լույս տեսավ Վիբումները Մորիս Բլանշոյի իմ տակմանությամբս, որ մասին պիտի խոսեինք Skype-ով, իմ իջի այլոտ չկալեց, որովհետև լավ չեր գաբակցությունը, բայց այդ առիթով գարձեմ իմացա, որ պիտի լույս տեսնե եղեր Երևանի մեջ ներքին փորձընկալումին, կամ ներքին փորձառության հայերեն թարգմանությունը, այնպես որ գարտակ, թե ինչպես այդ ցախողությունեն ետքը, բայց ամբողջովին փոխե իր գեցվածքը ասեմ, և սակայն ոչ այնքան, որովհետև նույն բանը կփորձեք, քանի որ փորձառությունը ըրած է անկարելիության այդ առաջին ծրագիրին, որ հիմնել էր կամ փորձարկել էր, կամ փորձառությունը, զոհագործումի փորձառությունը, բատայի մտասևերումը զոհագործումի փորձառությունը, արդակին թե ներքին։ Ի վերջո ներքին փորձառություն կոչվածը նաև զոհագործումի փորձառությունն է, բայց փոխադրված ուրիշ տեղ, քանի որ արդակին անգարելի է, ուրիշ ուրիշ բան փորձ է։ Եվ բացատրելու համար ցեզի, թե այդ ներքին փորձառությունը կամ պարզապես այդ փորձառություն կոչվածը ներքին կամ արդակին նույնն է, զոհագործումի փորձառությունն է, և բացատրելու համար ցեզի, թե զոհագործումի փորձառությունը գաբ ունի այն օրը հետ, որ գոչեցինք ենթական, պիտի գարտամ շատ գաչպամը, հոդված մը կրած 1949-ին, անգեր, ոչ թե առաջան գործերեն, այդ հոդվածը կգոչվի լավ էկզերսիս դու պրիոտե, արվեստը անկտության ռանգ, և հում գսի հետևյալը, նույթը զոհագործումն է, գգարտամ։ Ինչու այս մեկ են գսկսիմ, որովհետև հանտեսմը, լայն հասարակության համար հանտեսմն էր, և ուրեմն գիտեր, որ այս մեկ կրվածքը պիտի գարտային իր սովորական ընթերցողներեն դուրս շատ մի ուրիշ մարդիկ, և ուրեմն այս բացատրածները հոս քիչ մի ավելի սեղմ և ավելի բարձ ձևով կբացատրե ընդհանուր խնդրադանությունը, որ միշտ իր է եղած է, և գգարտամ, զոհագործումի մասին էր։
Զորակորձումը մեզ գանցնե մահվան տագարտին։ Որովհետև արարգային հասած ավերումը, արարգան հոս, օրինակ գենտանին է, որ գմերցնես, գամ պամը, որ գայրես, արարգային հասած ավերումը իմաստ ունի միայն որպես ենթագային ուղված սպառնալիք, ոչ ենթական սյուժե գտակմանը, սյուժեն ենթագա գտակմանը։ Ուրեմն նորեն ասեմ, որ արարգային հասած ավերումը իմաստ ունի միայն որպես ենթագային ուղված սպառնալիք։ Այսինքն, զորակորձումը, եթե միայն ենթանիմը մերցնել է, ներքին իմաստնությունը իմաստ ունենա միայն, եթե այդ մերցնելու արարքը հասնի նաև կորձողին, այսինքն ենթագային։ Եթե ենթագան չէ ավերված իրապես, ամեն ինչ կմնա երկտիմի։ Ուրեմն պետք է ենթագան իրապես ավերվի զորակորձումի արարքին մեջ, պետք է ինքսինք նվիրե մահվան, որպեսի զորակորձումի արարքը իմաստավորվի։ Եվ սակայն, եթե ավերվի ենթագան, այսինքն ես այն ինքը, փորձառությունը կատարողը, փորձընկալումը կատարողը, եթե ավերվի, այնադեմ երկտիմությունը իր լուծումը կգտնե, բայց թադարդության մեջ ուր ամեն ինչ չնչված է։ Հետևեցա՞։ Շատ բարձ սխեմամն է, շատ բարձ պատկերմը։ Ենթագան պետք է նվիրվի զորակորձումին, որպեսզի զորակորձումը իմաստը ստանա։ Բայց նվիրվի զորակորձումին կնշանակի մեռնի։ Եթե մեռնի, ուրեմն ուր է փորձառությունը, փորձառություն չի գտնի, որ չի գամա ևս։ Ուրեմն պետք է գարենալ փորձարգել մեռնիլը և մնալ ողջ, որպեսզի լավ փորձառություն։ Պետք է անցնիլ մահեն և մնալ ողջ, մերած, բայց ողջ։ Շատ բարձ, շատ բարձ հակասություն մնե, որ սակայն գգրտնեմ առաջին մեկ օրեն մինչև վերջին օրը բատայի հակասությունը այս եղած է, ինչպես լալ վերապրող, զորակորձումի առարկին վերապրողը ուզեմ ասեմ, որպեսի փորձառությունը ստանա իր իմաստը, որպես փորձառություն։ Շատ բարձ է, ուրեմն ներքին փորձընկալումին, ներքին փորձառումը որպես փորձընկալում իմաստ ունի միայն, եթե հասկանանք, թե ինչ կնշանակի ըլլալ վերապրող։ Բատայի երբեք չի գործածել վերապրողի պարապաշարը։ Մեկ երկու անգամ գրնամ մեջբերել, բայց մեկ անգամ, այնքան քիչ է հազարավոր էջերու մեջ, որ գրած է, որ աննշան է, չուզեր, չի գրնար։ Եվ հայտ նորեն թագարդ մնե, հասկանանք, թագարդ մնե, որ ու մեջ ինքը Ժորժ Բատայ փանդարդված մնացած է լման կյանքի դևողության։ Մարդ պետք է ինքը անցնվի ավերումին, որպես ենթագա, փորձընկալումին իմաստը նպատակայդ է, բայց եթե մարդ անցնվի ավերումին, որպես ենթագա, այնադեմ չի մնար ոևէ ենթագա։ Եվ որպեսի փորձառությունը կարելի է լա, սահմանումն է փորձառության կամ փորձընկալումին, ենթագամը պետք է, այն սյուժե ֆրանսերեն։ Այո, եվ ուրեմն չի մնար ասի, եթե չի գա, չի մնար ոևէ ենթագա, չի մնար ոևէ փորձընկալում, այսքան բարձ է։ Բնականոն հետևանքային է, որ ենթագան պետք է միջոցը գտնի ասի վերապրելու, ավերում են վերադառնալու, մահեն վերադառնալու, որպես մերյան, կյանքը երկարացրելու, կամ ըլլալու և մնալու այն ինչ որ է, մահվան մեջ և մահեն անդին։ Եվ ուրեմն փորձընկալումի հնարավորությունը, հետևաբար նաև փորձընկալումի գիտության հնարավորությունը վերապրումը ենթադրեմ։ Եթե Բատայի նշածը և ուզածը ուրիշ նշանակությունը պիտի ունենա, սուբյեկտի կամ ենթագայի ես հարագարձիքեն անդին, վերապրումի կամ վերապրողի երևութապանությունը կբանչէ, երևութապանություն բառը կգործածեմ որ ֆենոմենոլոգիայի իմաստով, այսինքն փորձառության մտարելիությունը սյուժեի համար։ Բայց Բատայ ինքը, ինչպես ասի, երբեք այդ եզրակացության չէ հասած և չէ ուզած հասնել։ Այս
բացադրություններ շատ գարս բարերով բարտայի ընդհանուր հարցին։ Սյուժեի հարցն է, սյուժեն գրնայինք սինքը փորձարգել որպես ենթագա, որպես սյուժե, որպես ինքնիշխան։ Միայն այս զոհակործումի գործողությամբ ընդմեջ են, և անշուշտ, ինչպես ասի, հարագարձիկը, պարադոքսը այն է, որ եթե անցնի այդ փորձարկումներ, գանեդանա սյուժեն, և սակայն պետք չէ անեդանա, որպեսի փորձարկումը լա փորձարկում։ Օքեյ։ Լուծումը բատայի Թյուրին լուծումը։ Եվ գարձեմ լայն հասարակության համար մտածված լուծումը արվեստն է։ Այս հոդվածը, որ մասին խոսեցա, ուներ երբ որ դպված եմ, քանի որ Պամուղակի մագազին մներ, նկարներ։ Եվ այդ նկարները իր սիրած նկարիչներն էին, Հոնկովկովի տրված։ Բոշ, ֆրանսացի Դավիդ Գոյան, Անտուան Կարո անունով ֆրանսացի նկարիչը, ուրեմն փոլորնալ այդ նկարները չարտի դեսարաններ, Թուժովկի չարչարանքներ, Մորտազերձում, Նորեն Չարտեր Գոյայի այդ հրճակավոր պատկերները չարտի, այս ոճիրներ, Խոշտանքումի և Քելումի դեսարաններ, որոնք անանդուրժելի պիտի լային, եթե չլային միայն ժամանակ, բայց դսե Ռաբուրիչ։ Գգը մեջբերեմ, երբ Սարսափը վավերական արվեստի մը պայծառագերբումին անցնված է, Քրավարգը հաջույք մնե, ցնցիչ հաջույք մտերևս, բայց հաջույք մը այս անտերց։ Եվ նույն հոտվածին մեջ քիչ մի հետքը գսե հետևյալը, Ռաբուիր մը դա չարտին, չարչարանքին, Սարսափին մեջ։ Եվ քիչ մի հետքը կստմնելի առակներու ճալակովությունը չէ, որ գնեմ, չեմ ոգեգոչեր անոնց վերադարձը աշխարհի երեսին, և քիչ մի հետքը գնդունիմ արվեստը ստիպված չէ կստմներին պատկերացնելու, բայց անոր շարժումը առանց դժվարության ձայնը փոխադրե վատակույնի աստիճանին ու փոխադարձաբար կստմներին նկարչությամբ պատկերվելը Երևան կբերե այսօր ազատ մասնակցությունը այն ամեն ինչին, որ հնարավոր է։ Ուրեմն բացադրեմ, արվեստով կմասնակցիս, Սարսափին կմասնակցիս և կվերապրիս, քանի որ չես մեռնի։ Բատայ իր այդ ներքին փորձառության շրջանին, ներքին փորձանգարումի շրջանին, որ իր այն համար միստիկի հետ կապված, այդ կպացադրեմ շրջան մներ, և կգարտար իտալացի և ֆրանսացի միստիկները, և միայն ժամանակ բարեկամ ուներ, որ յոգայի ամբողջ այդ գործողությունները դիտեր, ինչպես էքստազի հասնել, գահասնիս, և ուրեմն իր ամենասիրած ծևը այդ շագերդյալ, չեմ գիտեր ինչ էքստազի հասնելու, տիտելն էր չարչարանքի պատկերմը, որ հրճակավոր պատկերմն է, քանի որ Տարասկիսկի շինական չարչարանքի պատկերմն է, որ մեր քանի մի օրինակներ ունինք, ինք հավանաբար ամբողջ շարքը ուներ, կամ մեկաթում ուներ, շատ մի քիրքերու մասին, այդ մեկ պատկերի մասին խոսի, փամն է, շինացի մն է, որ գերդասար, որ կչարչարվի, իսկական դեսարան մն է, և ուրեմն մեկը պատկերներ քաշեր է, այդ ամբողջ շարքը գա այդ պատկերներու, և ուրեմն ուներ ինք այդ շարքը, և այդ էքստազը, որ ունք հասներ, իր լավակույն միջոց է էքստազի հասնելուն, ուրեմն կամ այդ փորձառությունը կատարելուն, այդ փորձընկալու ներքին, ուրեմն այդ պատկերները ցիտել էր, անշուշտ երբ որ չարչարանքի պատկերները ցիտես, և վերջին հաշվով նույնանաս, որուն չարչարվածին, անշուշտ չես մեռնի միայն ժամանակ, բայց նույնանաս չարչարվածին, ավելի ծեր մտցեզի չմեռնելու, որպես և վերապրելու։ Այո, ասանքը պաներ։ Հիմա, ինք վարգյան եվս և բթատարվը բիտի ենեք, 10 վարգյան, հետո նորեն 50 վարգյան, այո։ Գահասկնակ, որ այս ամբողջին մեջը շպոտ մտա։
Շատ բարձ ձևով սեմ շուպոտը եւ քիչ մագերեսային ձևով։ Շուպոտ մգա ենթագային եւ մարդուն միջեւ։ Ենթագան վերջին հաշվով, ինչպես որ բացատրեցի, փիլիսոփայական հարցն է։ Հեգելը վերջին հաշվով կրած է ամբողջ քիրքը, գիտենք, որ դու գոչվի ոգին, երևույթաբանությունը, ֆենոմենոլոգիան, դես գաշտես, the family of the spirit, որոն ենթախորակիրն է, ինչի գիտությունը, գիտակցության, փորձառության գիտությունը, ցավով, ենթագայել, եւ ուրեմն ավոսիցեզի փիլիսոփայական նույթն է։ Խորքին մեջ, եթե ցևով մգա, մեկ աչքով, եթե փիլիսոփայական աչքով գարտամ, ինչպես շատերը ըրած են, ուրիշ բան չներ, բատայ, եթե ոչ գրկնել, ինչ որ 150 տարի առաջ, իր մեջ առաջ Հեգելի փոր փիլիսոփայական մեջ փորձած էր, այդ մեկ քիրքին մեջը, ինչ փորձած էր, շատ բարձ է, Հեգելին համար ենթական, այն է, որ դանցնի մահը։ Եվ գվերապրի։ Եվ գտարնա պացարծակ, գտարնա պացարծակ, որովհետև գվերապրի մախը։ Ինչը դա պերություն է բատայինը, ճիշտ նույն հարցն է։ Բայց գհասկնակ, որ բատայինքը գուզած է այդ հարցը պոխատրել գյանքի մեջ։ Ուզած է պոխատրել գյանքի մեջ անցնական փորձառությամբ։ Եվ 43-ն առաջ կամ մյուս 40-ն առաջ իր այդ գրոնական իֆրտեք անաստված գրոնքը մե հիմնելու փորձերով եւ յետքը իր այդ ներքին փորձանցալումի իֆրտե միստիկ աշխատանքներով։ Ուրեմն առաջին շփոթը եւ բանս ծովածված մարդու եւ յենթագայի այս շփոթն է։ Եվ ուրեմն ինչ կերեմ հոս ներողություն։ Կներեմ, որ նույն շփոթը գդիրե անշուշտ եւ ասեֆալի իր բարեկամներուն գուղեր 39-ին զինքը դերն ու դեղը մահացնելու խնդրանքը։ Այն վարգանին, երբ որ շփոթվին մարդու ենք եւ ենթական, այն վարգանին, երբ որ զադրուշում չի տրվի կամ չի տեսնվի ենթագայի կներեմ գազմարզերձումին եւ մարդուն ավերումին միջեւ, գանեդանա ինչ որ ֆրանսերեն գոչվի սիմուլակ, սիմուլակը ֆրանսերեն նշանակե բատկեր, որ դերձի իրականությունը։ Քանի որ այդ բատկերները, որոնց վրա աշխատել բատայ, որ այդքան դսիրեր, չէ, որպես իր փորձառության հիմքերը, խորքի մեջ ինչի սիմուլակներ են, այսինքն ինչի դերձումներ են, իսկական սարսափի, իսկական չարտի, ավասիցեզի սիմուլակ ինչ կնշանակե։ Արվեստ այդպիսի բատկեր մնե, եւ աչքին գրանցնե անմարդկային դեսարաններ կամ ամմատկայինի դեսարաններ։ Միայն պատկերը, այո, դգերձ է։ Բայց բատային մոտեցումին համացայն զոհակործումին արդիական փոխանոցն է։ Արվեստը, ուրեմն, եթե դասկնանք զինք, արվեստը զոհակործումին արդիական փոխանոցն է։ Միշտ չէ, որ այդ կսե բատային։ Երբ որ արվեստի մասին խոսի, որպես ձայրակույն պրոդուկցիան ներկայացնող սենք, այնա դեն գսե երբեմն, այո, որ արվեստը, ինչսի, արվեստը զոհակործումին արդիական փոխանորդն է, ինչու պետք է արդիական փոխանորդումը, որտեղ զոհակործումը սված է չի գա մեր ընկերություններում մեջ, գա քրիստոնեական եկեղեցիներում մեջ, այո, բայց բատային համար բավական չէր, պետք էր երթալ գորիզը թեպի գրոնքներու եւ գորիզը գոգներու իսկական մերցնելն էր։ Եվ ուրեմն զոհակործումը որպես իսկական մերցնել եւ մարդոց խմբավորումը այդ իսկական մերցնելու շուրջ։ Եվ ուրեմն բաթկեր պետք է որ գերձե, եւ ուրեմն ցեվով մը նորեն դսեմ արվեստը զոհակործումին արտիական փոխանորդն է, գխաղա անորդերը, ոչ ամբողջովին նույնը, բայց կրետե նույնը։ Ուրեմն այդ գերձավորումի, գերձելու ներողջումը, գերձավորումը, գերձելու այդ թերավորությունն է, ուզումի ջամփով մասնացություն մեղանկացրի։ Հին ուզածու բուժեր արտընցնե, քանի որ բատային ուզածը այդ է, չէ, հին ուզածու բուժեր արտընցնել ու իր լաբույրը այդտեղ կկարե։ Կկարե զայն իր մեջ բարդկված ծածկվելով դեսաների տարած արյունեն, չարչարանքեն ու մահեն։ Չենք մեռնի իր մեռնողին այդ անգասկա։ Բայց կմասնակցին իր չարչարանքին,
Շնորհիվ արվեստի ծոլացումին եւ թատերաբանության։ Նախատեսությունը ես այս վերջին սազսնորեն գարտամ, չարաչկերում մեջ գտեսնեմ, որ չհնչեց առանցին այս վերջին սազս։ Չենք մերնի իր մերնողին հետ, անգասկած, բայց գմասնակցինք իր չարչարանքին, շնորհիվ արվեստի ծոլացումին թատերաբանության։ Գմասնակցինք իր չարչարանքին, չենք մերնի իր մերնողին հետ, բայց գմասնակցինք իր չարչարանքին։ Եթե կաղապարն ըգա, որ այս սածիս, ասենք բիդիասեի համաշխարային ձևով ներգայացողն է, քրիստոնեությունն է։ Ինչ է քրիստոնեությունը, եթե ոչ այն, ասենք, գազմավորումը կամ համագարկը, որուն մեջ գմերնինք մերնողին, չենք մերնի իր մերնողին հետ, այսինքն քրիստոսին, բայց գմասնակցինք իր չարչարանքին։ Ցույց կուտա, թե որքան մոդեր բատայ, որոշ մոդելներու, կիճարաչուսի Հեգելին, Հոս քրիստոնեությանը, եւ շատ ընթերցողներ բատայի գարտացած են զինքը, որպես նայեցեք քրիստոնյայի վերջը։ Ուրեմն, մեծ հեղինակները կարելի է միշտ երկու ձևով գարտան։ Կարելի անշուշտել, որ նորություն չի նա, գամ Հեգել գգտնե 50 տարի ետքը իր ենթագայի դեսապանությամբ, գամ քրիստոնյություն գգտնե առանց գիտնելու, գամ գիտնելով իմիջի այլոց, բայց ասելը, որ գգտնե պամմը, որ նայեցեք, նորություն չի նա, գրնաճիշտը լալ փանիմը չի ծարայ։ Ամենահետաքրականը իմ աչքիս գբատայի մոտ այդ վերապորձարկումն է, այդ հեղափոխության, որը սկիզ գոչեցի ենթագային հեղափոխությունը։ Հիմա պիտի գնամ եւ երկրորդ բաժին մտա, մեկ ժամ ու պիտի խոսենք ամարտկայինի մասին։ Հիմա պիտի խոսենք ամարտկայինի մասին։ Ամարտկայինի եղանակները եւ հետաձգման մեթոդը։ Եվ եթե այսօր մանդը սերիքներս չի վերջացնեմ, հանքիստ եմ, որովհետև կար երկու շատ պիլ է։ Ուրեմն, կանի մեր պար մեկ կես ժամը, կամ ավելի 3 ժամը այս ամարտկայինի եղանակներ ու շուրջ։ Ժորժ Մատեի մոտ ամարտկայինը Երևան գուկա 4 դարբեր եղանակներով, թերևս ավելի ալգա, իմ հասկացած ճապովս, առնվազն 4 տարբեր եղանակներ եւ համապատասխան 4 կերպարներով, որոնք հետևյալներն են՝ գենտանին, հրեշը, դականքը եւ վերջին մարդը։ Այսօր պիտի խոսիմ շատ ավելի առաջինի մասին, որ գենտանին է։ Վերջին մարդը ամբողջովին մեկով պիտի ծկեմ, բայց եթե ցերքը անցած է իմ թադորս Բլանշուի տակմանություններուն, վիգումներ, որուն վերջավորության վերջապամ կրեցի այդ Բլանշուի և նաև Բատայի մասին, հոն գխոսիմ վերջին մարդու մասին, քանի որ Մորիս Բլանշուն ալունի վեպմը 1957-ին դպված չէ, որ գոչվի վերջին մարդը, և խորքին մեջ վերջին մարդու գաղապարը Բատայի մոտ Գուկա Բլանշոյեն, ըստ երևույթին, ներքին փորձանցումը Քիրքին մեջ, L'Experience Intérieure, երկրորդ բաժինի վերջավորության վերջին էջին վրա Բատայի գրե, Բլանշոն ինձի ասավ, որ կարևոր գետերը հոն միշտ կսե Բլանշոն գուտա որպես հողում, կայց ես է Բլանշոն է հեղինակությունը։ Ուրեմն գրե, Բլանշոն ինձ եսավ, ինչու ներքին փորձանցալումը չգադարեմ, կամ չդանիմ որպես փորձանցալում, այնպես ինչպես վերջին մարդը լայ։ Մեկ էջի։ Եվ ուրիշտեղ
ուրիշ մեկ դրա միավերջին մարտի մասին կխոսի, բայց այդ մեկը չխնդրելի կճմնե, որովհետև ինչպես կբացատրեի այդտեղ եւ նորեն դարձակ ուրիշ տեղալ, դիմատրե Blanche-ին կարապարին անգարելի է, եթե վերջին մարտը լայ, ալիվ սուրճս հասարակություն չեր լա, եւ գնշանագե փորձարությունը չեր գնար դադարվել որպես փորձարություն կամ փորձանգալում, քանի որ փորձանգալումը ենթադրել հասարակություն։ Մերգա կամ աբակա։ Եվ սակայն թիմացությանեն ետքը դերմը գնդունի։ Եվ այդ վարգյանին, որ գնդունի, գհասկնա Բլանշոյի նսած իրը։ Եվ այդ պատսադրած եմ այդտեր, եվ նորեն գպատսադրեմ ուրիշ արիտով, գհասկնա, որ Բլանշոն իր մե թելատրանքը Բլանշոյին այն է իրեն, որ վերջին մարդը, այնպես ինչպես թե վերջին մարդը լայի նշանակե, մարդը լալ, որ չի գրնար լալ ինքն իր վգան։ Վերջին մարդը այն է, որ ինքն իր վգան չի գրնար լալ։ Պետք է փորձեք երևը գայել, մարդը, որ չի գրնար լալ ինքն իր վգան։ Ենթագայի սահմանումները մեկը միջի այլոտ կամ սուբյեկտի, այն է, որ սուբյեկտը ինքն իր վգան է միջտ։ Համոքոն է ինքն իր բատքերը կտեսնե հայելիին մեջ։ Եվ ամեն բարակայի, ամեն բանի փորձարություն ունենալ առաջ ունի ինքն իր փորձարությունը, եթե ուզեք։ Եվ ուրեմն ամարդկայինի վերջին սևը այն է, որ առանց վգայի մարդ։ Եվ չտխորում թերատրանք մնե Բլանշոյին կողմը, որովհետև անշուշտ, որ վերջին մարդը առանց վգայի մարդը, մարդը, որ չի գրնար ինքն իր վգան լալ, աղետին վերապրողն է, աղետին վերապրողը չի գրնար վգան լալ ինքն իր, աղետին սահմանումն է, աղետը այն է, որ գմերցն է մարդուն մեջ ինքն իր վգան լալու հնարավորություն։ Այդ պատճառով իսկ աղետը չի գրնար ունենալ վգայություն։ Վերապրողները վգայած են շատ, վգայած են մահերու մասին, սպանություններու մասին, տարաբանքներու մասին, բայց որ աղետի մասին, որ վգային սպանությունն է մարդու մեջ։ Այսինքն ձայրակույն անմարդկային։ Եվ այս կգադարվի, որ Բլանշոյին մտքին մեջը բատայի 42-43 կիլոգրամներուն ըստ երևույթին Բլանշոյին այդ հանդիպումը տեղի ունեցած է 1945 կամ 41-ին, անմիջապես ամենամոտիկ բարեկամները դարձած են։ Բատայի միջերոց միակ անցներ, որ Բլանշոյին թույով խոսել է, դա։ Բատային կյանքը ամբողջովին փոխված է Բլանշոյի հանդիպումների հետ։ Կարծած է կրող վերջին աշխով ինչ-որ չէր առաջ, 43-ի գիրքը նաև կպացադրվի Բլանշոյին այդ հանդիպումով։ Եվ միակ դեղը այդ ներքին փորձանգալում են թուրս, ուր բատայ բգործած է վերջին մարդը ադայելությունը, ուր է լա սուվրենտե այդ գիրքը, որ մասն խոսեցակ ինչ առաջ, այն գիրքը, որ անդիպ էր իր գենտանության և անավարտ, այդ գիրքին ամենավերջին է չին վրա, վերջին հինգ է չերուն, բատայ գփորձ է, պետք է ասեմ գիրքին իմաստը, որպեսի ասեմ, թե ինչ կբադայի վերջին հինգ է չերուն վրա, ուրեմն ասեմ, փորձ է, պետք է ավելի լայն, ուրեմն, պատկերը կծեմ։ Բատայ ունի, ինչպես ասի, երկու մեծ միավոր միտքին մեջը։ Առաջին մեծ միավորը լույս տեսած է ամբողջությամբ, կգոչվի աբաստվազապանության հանրակումարը, որ ունի երեք գիրք մեջը,
կրված 43, 44, 45. Ներքին փորձանալումը, Alexpayan Santiaier, le coupable, Hansavora, եւ sur Nietzsche, Nietzsche-ի մասին. Okay. Այս ներքին փորձանալումին միավորն է. Մյուս միավորը, որ պետք է մեջ ունենար այդ երեք հատորները, անիցյալ բաժինը, էրոտիզմը եւ սուրենտեն, դսպարի ինչով պիտի ասեի, կոնե առաջին հատորի է որ գլարտակ, գենտանությանը լույս տեսած, դնդեսակիտությամբ. Այսինքն ներքին փորձանալու մի հետ կապ չունի, դնդեսակիտության։ Ուրեմն ինչ է հարցը, հետևյալն է, բատեի մտքին մեջը, բատմական շրջափոխություն մի եղած է, սուվրենտի ըսվածը սովրենտին ինքնիշանությունը, գար ընգերության մեջ, հին ընգերություններում մեջ, դար նաև միջնատարյան ընկերություններում մեջ, եւ դեմը, երբ դեմը 18-րդ դարու վերջավորության, հանդարձ այդ արդակին ցևը ինքնա կամ քեր իշխանության անդրադարձ է ամբողջովին։ Եվ ուրեմն մեծ հարցը բատարի այն է, որ երբ որ արդակին քեր իշխանության կամ ինքնիշխանության սուվերենտիի ոյևէ նշան չի գա այլևս մեր ընկերության մեջ, ուրեմն ուր պիտի տեսնենք, ուր պիտի ապրենք, ուր պիտի ճանչնանք այդ էական բանը իրեն համար, որ էր սուվերենտեն, այսինքն ենթագային ինքնիշխանություն, ուր քանի որ չի գա այլևս, եւ զարմանալիորեն Քիրքին մեծ մասը նվիրված է սովետական միության 50-ական թվականներում Ֆրանսիայի մեջ կոմունիզմը մտավորականներուն համար մեծ հարց մներ։ Ուրեմն ինքնին հարց կտա, որ սովետական միության մեջ, սովետական միության կոմունիզմի մեջ, ամենավարության մեջ արդյոք գա մնացած է հետքեր սուվերենտեի։ Եվ շատ դարօրինակ պատասխան մու կտա, գսե սուվերեն երբով որոշած են չնչել սուվերենությունը։ Եվ ան արդեն մենք կողտրված է, հիմա մենք արևմտյան ընկերություն մերու մեջն է, սուվերենտը չի գա, ուրեմն ինչ կմնա սուվերենտի հետ չի գա, կմնա միայն հիշագանը, սուկը, բանի մը որ անդրադարձած է, ուրեմն կմնա վերջին վրաները լալ, այդ անդրադարձած բանին, որ կոչվի այդ օբյեկտիվ առարգայական սուվերենտը, արդակինը։ Եվ ուրեմն այդ վգաները, այդ վերջին վգաները, կրետե Եհովայի վգաներ, գոչ է ֆրանսերեն կամ վերջին վգան, մեկ բանը եզակի գխոսի, լոմ գսե լոմ դոլար սուվերան, սուվերան արվեստի մարդը, ինքն է, ինչ է, ուր է, ինչպես, ինձևով գվգայ է, գվգայ է միայն անեկացումի մի մասին։ Եվ իմ մեկին մեջը միան երկու հոգի կան այդպիսի սուվրեն արվեստի մարդ, ոմ դո լավ սուվրան, մեկը Նիչեն է, մեմնա ինքը, միան երկու հոգի։ Իտ Նիչեն իր աշուստ մեծ մարդ մեր իրան համար չեն։ Ոկե, հասկանալի է։ Հիմա վերջին աչին գասնի, եւ հոնգը գործած է հետաքրական գերբով կատաստրոֆ բառը, քանի որ սուվերենտեն ամբողջ ու ինան ընդացած է, ուրեմն աղիդալի միլանի մեջ են, աղետ մբադարձի հետ է միսը։ Եվ ուրեմն հոն է, որ գործած է վերջին մարդը, կսե լոմ դո լախ սուվերան, սե լո դյան է հոն, վերջին մարդն է, քանի որ գվգայի է պանիմը, որ բիտի չի վերատարնա, որ ամբողջ ու ինան ընդացած է։ Այս վերջին մարդուն բաներ։ Հիմա պիտի խոսենք գենտանիի մասին։ Հիսունի ինգին, չորսին, ուրեմն, ուծը դարի գմնար ապրերի, 62-ին մերած է,
Բայց քիչ մկրած են նախաբատմական այդ դեպքը քարայներում մեջ գտնվող բատկերներուն, որ երես 10,000 կամ 15 կամ 20,000 դարի առաջ գծված են եւ Ֆրանսա հրճակավոր դեմը դա որ գոչվի Լասկո, ուրեմն Լասկոյի քարայները, Լասկոյի քարայներուն այդ նկարներուն մասին ամբողջ քիչ մկրած են քերեցիկ քիչ մարվեստի քիչ մներ բաթայլայը նկարչության շատ մոտ եղած է միշտ, նա պարագամները նկարիչներ էին եւ միշտ նկարած է նկարիչներում մասին եւ այս բարակային նկարչության առաջին օրինակներն են ի վերջո քարայներուն վրա այդ պատկերները։ Այդ պատկերները, ինչպես գիտեք, Կրետե կամ Կրետե բնավ մարդկային գերբարանք չի գա։ Միայն ընկանիներ։ Միայն մարդկային գերբարանքները որ գան, եւ այդոնք անպացադրելի Կրետե կամ չպացադրված ցերկեր են, բադիմ վրա թրոշմված։ Եվ ընդհանրապես 4 մատով ցերկեր միայն։ Կնշանակեմ, որ այդ ցերկերը քան եղած ցերկեր են, մեկ մատը դրված։ Եվ ուրեմն ամբողջ քիքը գկրե փածադրելու համար այդ նկարներուն դիսականությունը հասկնան շուտ այդ արվեստը որպես դիսական արվեստ։ Սևմը առաջին արտահայտությունը մարդ ծվածին դիմեք TV2-ը արվեստ անշուշտ, բայց TV3-ը դիսական արվեստ, գապված անշուշտ միշտ մերցնելու առարկին է, քանի որ մերցվելի այն գենտանիներն են, որոնք որսի գենտանիներն էին, և քանի որ բիդի մերցվեին այդ գենտանիները, ծերմն է, ձեսմը պետք է, որպեսի կավես այդ ոչիրը, որ բիդի կործես, և այլ և այլ։ Բայց ինչ որ ավելի գերակրեզի զինքը եւ զիս ինչ է հելոց, այն է որ առաջին վկայությունն է մարդայնացումին, այսինքն անցքին կենդանի է դեպի մարդ։ Այդ առիթով զարգացնե պոլեմիկը ու այի գրիվմը կրտե մարդապաններում տեմ։ Որ մարդապաններում տեմ, անոնց որոնք բակմակետները եղած են մարդուն նախաբակմության։ Վենը Վրանսերեն դուկը պարմը գա, որ գոչե այդ մարդայնացումը, օմինիզացիոն է։ Այդ պրոցեսն է, որուն ընթացքին մարդը դարձած է մարդ, գենտանի է։ Եվ ուրեմն 30-ական թվականներուն ամբողջ քիչուն զարգացած էր թագուսկիսը, որ ժուն ինքը լավ ծանոթ էր միջայլոց, և որուն մասին կրած է և իր քրական գործունեության ամենասկիզբը եւ այս Լասկոյի քրկին մեջը, ուրեմն մոտ 25 տարի տարբերությամբ նույն նյութով աշխատանք մեռած է 1929-ին ամբողջովին անդիպ մնացած կորձմը մարդապանության թեմ ուղղի եւ մյուսը այս Լասկոյի քրկը։ Մեջ պերումներն եմ, հետո բիդի բացատրություններ կա։ Ամեն բարակայի առաջին մարդիկը իրենց գրաված քրկեն գկաղեին անասնության որձևեք նկարակիրը, ու այդ նկարակիրը գենտանիին հատկանիշը չէ, այլ մարդուն, այն մարդուն, որ գամքի դանա կամ դակավին չէ ճանցած իր իսկ արժանապատվությունը, կամ քիչ մի ետքը ուրիշ տեղ դներեք պարգյամը։ Ուրեմն մարտապանները եւ ասկակիրները գմորնան մեջբերումն են ընդհանուր իրողությունը, մարդուն ու անասունին միջև դարբերությունը,
Երբ կփորձեմ բացատրել արգիրումներու երևույթը, արգիրումներ ֆրանսերեն ընտրվի։ Բայց եթե ուրույթը հոսայն է, որ այդ արգիրումները կսե կմեջբերեմ գգարոտին համընդհանուր բացատրությանը, որ նկատի առնե անասունի վիճակեն, թեպի մարդկային վիճակը կացող անցկը իր ամբողջությամբ։ Ուրեմն մարդապանները կբանչե, որ ձևով մը իրենք անդրադառնան այդ անցքին, այդ մատթայնացումին, որ զարմանալի արարգություն մնա այդ մարդապաններուն դեմ, այդ նախապատմության պատմակետներուն դեմ, որովհետև BDS-վեր ուրիշ ինչ կնեն, եթե ոչ փորձել այդ անցքը նկարագրել։ Ուրեմն պետք է հասկանան, թե ինչ կուզե ասել Բատայ, երբ որ գարարգե իրենց ըրածին։ Ինչ արարգությունը, այն է, որ արդակին նկարագրությունը բավական չէ, թիվ 1, եւ թիվ 2, ուրեմն ինչ կնշանակի արդակին նկարագրությունը բավական չէ, կնշանակի, որ ես այսօր նկարագրողը քիդունը, բայց եթե քիդունեմ չեմ գնալ, պետք է ինքը փորձեմ գալ, եթե ինքը ցեղով մտցեմ, եթե գուզեք վերապրի այդ անցքը, պետք է վերադառնա այդ անցյալի մեջ, եւ ինքը գադարե իր հաշիր հաշվին անցկը անասունեն թեպի մարդկություն։ Այդ է բանչանցը։ Եվ ուրեմն գսահման է մեթոդմը, որ գոչեմ հետացիմական մեթոդ, մեթոդմը, որ գերտա թեպի ետ, հասկանալու համար ինչ, թե ինչպես գադարված է թեպի հարաջ շարժումը, թեպի հարաջ շարժումը հասկանալու համար պետք է տալ ետ, գենտանության վիճակին, եւ գենտանի վիճակին, ուրեմն գադարել ադամսկա վերստին, ու վերստին։ Եվ հիմա երկար ետ, գնշանը գնա եւ երկար թեմ մարդկությունը գազմող շարժումին։ Մարդկությունը գազմող շարժումը այդ բազմակետները գասկնային, որպես կսեմացում։ Կամ ավելի ճիշտ, Բատայ իր նկարագրություններում մեջ այդ բազմակետական աշխատանքը գասկնա և շարժում այն անցքը, և բազմակետներում գադարածը, որպես վսեմացումի շարժում և վսեմացումի նկարագրություն։ Ինչ կնշանակե վսեմացում, կնշանակե, որ ինչ որ գենտանական է, ինչ որ ոչ մարդկային է, ինչ որ զուտ անմարդկային է, գծկես յետին, եւ ուրեմն վսեմանաս մարդկայնացումը, վսեմացումն է։ Եվ ուրեմն Պանին Բատային դևական աշխատանքը եղած է միշտ ոչ միայն այս գիրքերում մեջ, այլ ամբողջ այդ շրջանին, մինչև Լասկոյի գիրքը, Լասկոյի գիրքը մեծ հասարակության համար գրված է, այնպես որ այս բացատրած բաները նվազ հստակ են հոն, բայց իր առաջին շրջանին շատ ավելի հստակ են, ինչ է իր ուզած աշխատանքը, իր գադարած աշխատանքը հադա վսեմացում աշխատանքն է, թեպի ետ, թեպի գենտանություն։ Եվ հադա վսեմացում աշխատանքը Բատային մտքի մեջը անշուշտ համապարտակ է։ Հադա վսեմացում կնշանակե, որ հոնուր գեղեցկությունը գա, ինքը կպնդրե և ցույց կտա դծևը, հոն ուր բարձրը գա, կպնդրե և ցույց կտա ցածը, հոն և այլն, գրնակ բազմապատկերը։ Այս բզի օրինակը, երկու տարի Բատայ եղած է 31-32 արվեստի հանդեսիմը վարիչը, ասենք, և հավանաբար մարդիկ կսպասեին իր մեջ, որ արվեստի հանդեսն է, ցույց տա գեղեցիկ նկարներ, թիվ 1, և երկրորդ հավանաբար այդ շրջանին գար 31-32, գիտեք, նախնական արվեստ կոչվածը, ապրիկեն եկած ներշնչումներով և այլն։ Եվ ինքը ուրեմն այդ երկու տարին դոկյումանտ կոչվեր այդ հանդեսը, ուրեմն ցույց տված է պատկերներ, որոնք առանց բացառության միայն դամ դծևություններ ցույց կտան, գամ վսեմին ճիշտ հակառակ է, ինչ որ կնակ պատկերացնել, եւ այլն, եւ այլն, եւ անշուշտ վերջ դրած են, երկու տարի այդ փորձեն ետքը, տրամը դվողը ցանցացած է, եւ այլն։ Օքե, ուրեմն հետացիմական մեթոդ։ Ծժվարությունը հետևյալն է,
Ti mek, je vuče kariču. Aj ne može. Porcem na lume, gen katre mišt, inčo franseren ga bočen, transgresion. Aisinkan, hajri mi je te takmane, ori na zancumna. Որպեսի հասկնաս, թե օրենքը ինչպես կգործեն, պետք է տաս հակարակ ուղղությամբ։ Տրանսգրեսիոնը հետաթիմական մեթոդ մնե նույնպես։ Բատայը տրանսգրեսիոնի մեծ մտածողն է եւ գործողը նաեւ։ Այս մեկ, թիմ երկու այդ պատկերներու մասին ինչ որ կսեն նաեւ հետեւյալն է։ Այն է որ իրենք այդ առաջին արվեստագետները արդեն իսկ գնեին այն, որ բատայ գբանչե ինքն իր մեջ մեզ մե, այսինքն այդ հետ եւ առաջ շարժումը, այսինքն ցեվով մը տրանսգրեսիոնը, այդ բատկերները դա հասկնա, թե որպես իր ռազին 30 տարի առաջ 1000 տարի առաջ առաջին մարտերուն նսենք արարքը նույնպես տեբիետ տեբիգենտանին, հետո տեբի առաջ որպեսի փորձարգեն ձևով մը մարդկայնացումը, պատկանացումը փորձարգելու համար որպես process, պետք է յետ երտաս տեբիգենտանություն, որպեսի այդ երդուտարձ շարժումը կատարվի կումենչենց։ Եվ ուրեմն արվեստը եթե չլար, նաև, անշուշտ, եթե արվեստը չլար, մենք արդյական աշխարհի բնակիչներս ոչինչ բիրիկիտնայինք այդ հետախաղաց գործողության մասին եւ անգարով բիրիալային զայն մեր աշխույն գրկներում։ Եվ ուրեմն իր գրածը կսե գրկնությունն է անոնց գրածին։ Եվ ավելի անդին մարդուն պատկերացումը խորակրված գլուխին մեջը, այս ամբողջը նորեն կամփոփե մեկ նախադասությամբ, որ պիտի վարտամ, անսպասելի հաջողությամբ մը լասկոյաս մարդիկը սկալի կարծուցին այն բարական, որ ըլլալով մարդ մեզի կնման էին, բայց այդերին ծկելով մեզի անասնության պատկերը այն բաղուն և իրեն կլկեին անասնությունը։ Եվ ուրեմն այո, ամարտության գերբարներ են նկարվածները, բայց անոնք, որոնք այդ գերբարները նկարեցին, մարդ դառնալու գործողությունը ամփոփացուցին զանոնք նկարելու առարկին իսկ շնորհիվ նորեն մեջբերում են։ Այս լասկոյի գրությունը հիմա պիտի խոսիմ 20 տարի առաջ, չնայած թե ժողովուրդ ժամանակ սկսանք դներեք։ Ռեշը երկու պարասեմ ռեշի մասին ասալ վերջին դարերում կրած կիրտ մնե, վերջին մեծ գործերեն մեկը բլանշ պանի բատայի եղած է հրեշով հետաքրքրությունը։ Հրեշը իրեն համար 15-րդ տարուն ապրած իրական երբար ֆրանսացի մեծ իշխանը ժիլ դորե անունով, որ մեծ դուքս մներ ֆրանսայի, նաև ֆրանսայի բանակի ռամանադարը շրջանը, որ քանի մտարի իր թղյակներում մեջ աբաստանած գերել գուդար հսկայական հարստություն ուներ եւ ուրեմն գրնար որքան որ գուզեր բզդիկ դղակ թերել երբեմն աղջիկներ, բայց մեծ մասամբ դղակ, ուրեմն հայորավոր դղակ, քանի մի 3-4-5 տարվան ընթացքին գլան գբրնապարեր անշուշտ մերցներ եւ իր հենց թիակներով հաջոյանար եւ ջիլ դորեն վերջավորության ցեպակալված է եւ գախաղան հանված կամ այրված գախաղան չեն անի դուք սեր չեն գնա գախեն ներողջան շարմ տերը կապ եւ որ բայց անշուշտ գախաղան հանված է կամ այրված կամ տարաբարդված ոչ թե իր գարգադարած ոչիրներուն եւ խստուժություններուն համար, այլ որովհետեւ եկեղեցական իրավունքներուն թված էր եւ այն այդ իրավունքներն էր, բայց մնացյալը գրնարն էր։ Եվ ուրեմն բատայ հապշտակված էր գրնակ երևը գայել այդ գերբարով, որ անմարդկայինի ձայրաքույն գերբար մնե, բայց իրեն համար նաեւ սուվերենտեի գերբար մնե, վերջո իշխանի մը որ իրապոչ հարստությունը գմսխե, սուբենտեին հատկանիշներն մեգը մսխումն է։ Եվ նաև պատմական օրեն նայեցեք միջնատարյան սուբենտեի լավ օրինակները մեկն է, չունինք այլ եղս։
Եվ ուրեմն դարիներով աշխատած է այդ մարդուն եւ արաբներուն եւ տադավարություն տեքստերը ռադարագած, տեքստ մկրած եւ այլն եւ այլն, հավասիկ ցեզի ռեշը որպես համատկայինի գերբարմը։ Դականքսի դականք ուրիշ այդ օգտացել։ Հիմա դիգի վերադառնամ առասպելապանության, առասպելապանական մարտապանություն եւ պատմագիտություն։ Պատային գրած առաջին տեքստն է, որոնց մասին երկու պատմիտ ուզեմ ասել։ Այդ տեքստը փորձեց ենք կարդալ և այս դասախոսությունը հիմնված է պատայի մասին ուսումնասիրության վրա, որ ուզեմ ռադարագրել գիրքով և այս առիթով նաև թարգմանություններ կան, այդ պիտի լան ուրեմն այդ գիրքի մեջը, և այս տեքստը, որ մասին հիմա պիտի խոսիմ, որ գուգոչի ֆրանսերեն լոյ պինեալ, քոնային աչքը, թարգմանած եմ, և ուրեմն լուսբիի տեսնե, նաև թարգմանեցի ներքին փորձնգալումին երկրորդ բաժինը, արևմտահայերեն, և ուրեմն եթե գիրքը արևելահայերեն լույս տեսնե միջայերոց, ամբողջ գիրքը արիթ մտելացեզի պարտադելու թարգմանությունները։ Այս քրությունը 1929-ի գաբ ունի ամբողջ ուղին այս գենտանի և հետատարձ մեթոդին հետ սարսափելի քրություն ունի, որ չէ համարձակած, ուղարկի չէ համարձակած ռադարագրել, որովհետև ՓԻՎ 1 գխառնե իրարու դեսապանական մոտեցումը և ուղարկի հարձակումը պատմակետներուն տեմ, շարավոր բաժինմը նի այդ մեկը։ Եվ հետո երկրորդ բաժինմը, ուր իր անձնական ֆանտազմները գտնե թուղթի վրա, բայց կապված անշուշտ այդ տեսապանական բաժինին, և անձնական ֆանտազմները բատայի մտքին մեջ այդ ամբողջովին հավաքական բռնապարության, հավաքական գդղուցքի և հավաքական սիրապանության դեսարաններ են կործված գենտանիի վրա, որ ասբարակային էկ մնե, գաբիկ մնե։ Ուրեմն գգարտակ այդ էչ է, երբ որ ժամանակը կա։ Ուրեմն, այդ կործը գգոչվի լոյ պինեալ, քոնային աչքը։ Քնային աչքի ինչ է եղեր, մարդը մարմնի մեջը դա եղեր, դեմ ուղերին մեջը, թե ուր մարմնի մեջ եմ գիտեր, ասանք քնային ձև ունեցող պանը կեղցմը, որուն պանը բաշտոնը մինչև այսօր իպրտե անգիտացված է, և ուրեմն Դեկարտը այդ կեղցը նգադեր որպես հոգիին, ինչպես ուսենք, բարունակը ասենք։ Եվ ուրեմն ինքը այդ կեղցը շատ կսիր է, որովհետև ուրեմն նշանն է մարդուն մեջ, որ մարդը սված է գապ մունի արևուն հետ, ուրեմն աչք մնե իրենը մար, որ գնայի արևուն, ուրեմն այդ գգոչ է լոյ պինյալ։ Հարց այն լալով, որ ինչպես կսեի Վահանին, պարախաղ բովմը, որ գրնահանքիտագից պարախաղմը լալ Վահան, պին ֆրանսերեն դկեղ ժարգոնային պարմն է, մարդ առանդամը զելու համար։ Եվ ուրեմն կրված է այդ 27-29-ը երդարող շրջանին, մնացած է անդիպ, հավանապար, որովհետև գադարելա պես զարդուղի էր, շատ ավելի զարդուղի, կան թե շրջանինք, նույն շրջանին կրված Իստուար դու լոյը, որ վերջին աշխով պոնոգրաֆիկ վեպ մնե ինչպես ասի, և ջանակոն է ճանաչելի և ընդունելի որպես այդ, և կանի որ զետեղելի էր նաև դվյալ ժանրումը մեջ, խոսքս աչքի պատմության մասին է։ Միշտեր այս քոնային աչքը, որ միախարն է տեսապանական նկատողություններ և սրային այլանդակ մտասևերումներ, չեր զետեղվեր պատային առաջ կործատրված ոյև է ծանոտ կամ անձանոտ ժանրումը մեջ, հետևապար չեր ռադարակվեր իր վայրը չեր բնարկտնել։ Այդ շրջանին սրային և տեսապանական այդ սոնորանքներուն հիման վրա լույս տեսած է մի միայն բզի կրկույտմը, որ գուգոչվի լանյուշ սոլեղ, այսինքն արևային սրպանը, վերնակրով կրկույտը, բատայի պարեգամին անվեմասոնի նգարճական կործերունետ միասին։ Եվ ուրեմն այդ էչել, երբ որ գգարտանք, կտեսնենք, որ բատայի ծրագիրը կազմ ու պատրաստ էր ուղեղին մեջ,
Կրված կգներգայանա որպես փիրտ հարցագումը նախապատմության մասնակետներուն և անոնց կործատրած մարդապանության դեսագինտեր։ Ոչ թե որտեվ սխալներ գործեին, կամ որ մեթոդապանական կետնի վրա ուղվելիք սխալները հտարաբեր իրենց գիտությունը, բայց չի վիճարկել պատմակետներու անպարած գիտությունը կամ անոնց հավաքած արդյունքները կամ դվյալները, իր միտքին մեջ ունեցածը սի անասունեն դեպի մարդ անցկի վերապործարումն է, բացատրեցի սա քիչ առաջ, ուրեմն արդեն իսկ պատմության և փորձանգարումի վրա հիմնված նորեն ասեմ, պատմության և երկուտապանության անկապտելիությունը, բացատրել, քիչ առաջ բացատրած այս էր, մեկ կողմ է պատմության, իվերջո բատայն նաև պատմակետն է սուվերենտեի օրինակ, կամ մարդուն, բայց նաև միշտ բան չէ, որ անցնի փորձանգալում եմը, փորձարութենեմ, ուրեմն էքսպերիանս եմը, է ուրեմն միշտ գա ֆենոմենոլոգիայի անհրաժեշտությունը։ Եվ ուրեմն այդ ծրագիրին հասնելու համար հայտնորեն պետք ունի հետացիմական գեցվածքիմը, որպեսզի հնարավոր դառնա թեպի ետ կացող քայլը, թեպի անմարդկայնություն թիմող շարժընթացը և առավասիկ բատայի այդ ապշեցուցիչ կրվածքին առաջին դողերը պիտի մեջ բերեմ։ Այն չափով որ մարդկային կյանքի նկարագրությունը երբ կուզի անոր ձագումին վերադառնա, այն չափով որ մարդկային կյանքի նկարագրությունը երբ կուզի անոր ձագումին վերադառնալ, այսինքն մարդկային կյանքի որպես մարդ ձագումին վերադառնալ, ու այդեղ եղել ուրեմն ծրագիրը, այն չափով որ գործը բացահայտել ինչ որ անձև դիեզերքը հաջողացե կատարել արդատրելով մարդը և ոչ թե ուրիշ բան, ինչպես ասած է այդ անբերդ արդատության և ինչ միջոցներով այդպիսի արարած մտածուցած է մնացյալ են դարբեր պամը, այդ իսկ չափով առաջեշտ է մեկտիցկել քիտական մարդապանությունը, որ երեխայական ընդլալ է ավելի խրված ուտովանքի մգնմանի այսօր և այլն և այլն։ Հարցագումը այդտեղ դսկսին։ Ուրեմն, բայց հարցագումը ավելի պամն է, վարկապեգումն է, վարկապեգվածը քիտական մարդապանությունն է, այն մեկը, որ հավակնություն ունեցած է 19-րդ տարին ի վեր մարդուն ձագումը նկարագրելու իր գյանտանութենեն թուրս հիմնվելով բնաշրջական դեսապանություններում վրա, էվոլյուցիոնիստ բնաշրջական, նրբացնելով այդ դեսապանությունները, օգտագործելով մեզ մի 30 կամ 1000 կամ 60 000 տարի առաջ ապրած տարբեր այդ հոմոներու գտնված գմախները և այլն և այլն։ Եվ այս բոլոր քդերը խոնտրո արարգա չեն դարձվի, փաստապես բատային կողմը, այդեղ որ հետաքրական է։ Քիտական մոտեցումն է որպես այդ, որ խնդրական է իրեն համար։ Եվ խնդրական է շատ բարձ պատճառով նորեն մարդիակը ձնում տված է քիտություն ըսվածին։ Եվ այդ քիտությունը գիրարգած է ինքն իրեն, իր բնաշրջական հարաճընթացին։ Այդ ունելով հավակնություն ունեցած է աշխարհի և մարդու ձագումին վերաբերող առասպելապանական բացատրությունները զանցելու և հիմնվելու զուտ բանականության վրա գսե բատայ, հայտնորեն այստեղ բատայ կվերարձակվի անշուշտ հին վեճը առասպելապանությունը հագատրող բանի գիտության կամ բանականին և այլն, բայց այդ դնելով ինքը նպատակը, եթե գուզեք, առասպելապանության վերադառնալ չէ, իր ուղղը սկիզբեն իսկ Երևան բերել է, ինչ որ ես ավելի բացահայտ Գերգովիլի դառնալ իր հետաթիմական մեթոդը, շեշտ ուտելով ամարդկայինի փորձարկումին վրա, այդ էքսպերիանսի տանի փորձանգալումի բաղ ու անհրաժեշտությունը, գսե արտիկիտությունը ամփոփելի մեկով դրած է ինչ որ սկզբնական մարդկության մոտ բատկերի արդատությունն էր առասպելապանության իմաստով, և գազմուվելով որպես գիտություն ճամփու վրա մորցած է երկուտապանական փորձընկալումը, պարզապես փորձընկալումը, մորնեալի ավելի գազմավորման ընթացքին ուղղակի արդակսած է ձայն, և ուրեմն արդակսումը էապես մաս կգազմե գիտության գազմավորման։ Նորեն բացատրեմ, գիտությունը գազմվելով որպես գիտություն իր ճամփուն ընթացքին դուրս ցկած է ամեն ինչ, որ պետք է դուրս ցկվեր, արդակսումի գործողություն մգա, հետամուղումի, ֆրանսերեն ռեֆուլմանի, անգլերեն ռեպրեսիոն, և ուրեմն հոս հստակ կերպով բատայի ուզածը, ինչպես միշտ, ի վերջո նաև վսեմացումի գործողություն մնե, քանի որ
Ուրեմն այդ գործողության թեմ երտալե, որտեși վերապորցարգե, ինչ որ ջամփուն ընդացքին մեկով ծրվածի եւ որ նույնքան մարդկային է, որքան մնացյալը, որքան գիտությունը։ Եվ ուրեմն որտեși այդ գարենանել, պետք է աշխատի գիտության թեմ հաղարակողությամբ։ Ուրեմն պետք ունի գիտության, որտեși հաղարակողությամբ կանե։ Ավասի, հետացիմական մեթոդին առաջին փանացիվում բատային գոմը, ամատկայինի փորձարկումը առաջնահերթ կնկատե, ու այդ դնե առասպելական բատկերի վերարժևորումը, առասպելական բատկերի վերարժևորումը։ Առասպելական միթոլոժիկ, դասկնակ։ Եվ ուրեմն ինչ կնշանակի վերարժևորել առասպելական բատկերը, չի նշանակեր անշուշտ վերագենտանացնել, առասպելը մեկ անգամ միշտ անցյալին նպատակն է, ոչ թե ներկային, եւ սակայն պետք է վերադառնալ հոն եւ վերստին այդ փորձանգալումը կատարել այդ արդարության եւ արդակսումին ներում ժամանակ։ Եվ ուրեմն այս մեկն է շատ կարճ։ Շատ կարճ մեջբերում, որ ձեզ համար կենտրոնական արդարադրություն մնա։ Ինչ կվերաբերի գիտության, անոր կործած հետամղումը, հող, գիտությունը ուրեմն կգազմվի հետամղելով, ինչ առասպելականը, ցածը եւ ամեն ինչը։ Ուրեմն, ինչ կվերաբերի գիտության, անոր կործած հետամղումը, ուժեղակույնը զորգայելի պատկերացնել, օ՜, ուժեղակույնը, գնաշնակի գիտությունն է, որ ամենաուժեղ բան արդակսումը կամ հետամուղումը կործած է։ Եվ ուրեմն ուրիշ բանի թեմ պետք է աշխատել, այլ քերեցկության եւ այլ փուն գիտության թեմ պետք է աշխատել, որպեսզի վերակտնվի ինչ որ հետամղված էր գիտության կողմը, որ ամենախորունքն է, որպես ամատկային մատկային։ Քանի որ ինչ որ հետամղված է, այլևս ամատկային նշանակված է։ Ուրեմն նորեն դրա։ Ինչ կվերաբերի գիտության, անոր կործած հետամուղումը ուժեղակույնը զորգայելի պատկերացնել, առաջաշտ է արդակսված բաժինը բնորոշելու համար։ Ինչ կվերաբերի գիտության, անոր կործած հետամուղումը առաջաշտ է արդակսված բաժինը բնորոշելու համար։ Պետք ունի բնորոշելու եւ վերադառնալու արդակսվածին, բայց որպեսզի վերադառնա արդակսվածին, պետք ունի հետամուղումին, որտեղ պիտի աշխատի հետամուղումին թեմ։ Ռոֆուլման ֆրանսերեն ռեպրեսիոն անգերեն հետամուղում բարը կործած է։ Ուրեմն, այդպիսի բնորոշումը փախտադելի է վավաշով կամ լկտի դարիմը սկացական ծառության հետ, որուն վավաշով կամ լկտի հանգամանքը գսերի մի միայն իր թեմ բարձրացված արգիրում է։ Նույն բիդի կարկամ։ Այդպիսի բնորոշումը պարտադելի է, ուրեմն նույն գործողությունն է, զուգահեռ է կամ համանման։ Պարտադելի է վավաշոտ դարիմը կամ լկտի դարիմը կամ ուրիշ բառը կդեք, օբսեն բառը թարգմանելու համար ֆրանսերեն է հայերեն, սկացական ծառության հետ, որուն այդ դարը, որ վավաշոտ կնկատվի, գսե, վավաշոտ հանգամանքը, ոչ թե չէ, է անշուշտ օբսեն, իրեն համարալ է օբսեն, բայց օբսեն է, որ հետև գա իր թեմ բարձրացված արգիլումը, արգիլումն է, որ օբսենը դարձնե օբսեն, ուրեմն վերադառնալով օբսենին, պետք է սպարիլ արգիլումը, եւ ուրեմն միշտ տրանսգրեսիոնի առարկն է, այսինքն օրինազանցության, պետք է վերադառնալ լկտին, վավաշոտին, աղդոդին եւ այլն, եւ վերադառնալու համարանոր, որ արդակսվածն է, պետք է վերադառնալ արդակսվածին, վերադառնալու համար արդակսվածին, պետք է սպարիլ արդակսողին, այսինքն հետամուխումի կործողության։ Եվ ուրեմն պետք է սպարիլ գիտության, պետք է աշխատիլ գիտության թեմ, պետք է աշխատիլ պատմակետներուն թեմ։ Հիմա դասը վարդանի է։ Այս բաժինը որ գարտացի քանի հետաթիմական մեթոդի բաժինն է, փորձեցի փացատրել հետաթիմական մոդելը, արդակսում, վերականգնել արդակսումին,
Ուրեմն սպարիր արդա կսողին, կսողով, ուրեմն հետամողում մի կործողությամբ, որ եվ մեծակույն որինակը հետամողում մի կործողությամբ պիտություն։ Իմա այս բզդիկ պաժինը, որ բիդի ասով բիդի վերջացնեմ, ողոչնի հանցավորին ինքնիշանությունը։ Եվ որ իր պարեգամները պաժնված են իր մոր, իր մեն, և այդ զոհակործական ամպոտ զրակիրը, որ ուներ իրական ընդյամքի մեջ դեղավորել այդ երազը հավակականության գորիզը վերստյածել իսկական պանով զոհակործումի առարքով, այդ ձրակիրը ծախողած են, ամմիջապես ետքը սկսած են այս որակիրը կրել կուպաբլանունով, որ հետո լույս տեսած է իր երկրորդ կիրքն է, որև ատքի առաջ դրված է ներքին փորձնգալումը, և դու գոչվի լուկուպաբ, հանցավորը։ Գսկսի այսպես, զուգատիպությունը գսկսիմ տեպքերեն թրտված, բայց ոչ թե անոնց, բանի որ բադերազնա գսկսեր, որ մեն ժամանակ չէ, ոչ թե անոնց մասին խոսելու համար, այս դողերը կգրեմ, անգարով ըլլալով, ոևէ ուրիշ բան կրելու, ասկյանտին այևս պետք է լքեմ ինքս ինքս, ազատություն ընձայեմ, կմահաջ ըլլամ, հանգարդ ժամանակի եկած ինձի համար ուղագի խոսելու, որ ատկի առաջ երբեք ուղագի չեր խոսած երևույթին։ Այդ իդալացի միստիկ գինը դասներորդ տարում, գմեջպերեզ այն երգար մեջպերումներ գնե, ուզի այրիլ նույն սերեն, նույն դարաբանք են, նույն չարճարանք են, նույն չարճարանք են, վրանսերեն պարը չարճարանքին համար սուպլիս և ներքին փորձառության երկրորդ բաժինը կգոչվի լո սուպլիս։ Եվ սուպլիսը վրանսերեն դարօրինակ պարն է, որովհետև կնշանակե պարզապես չարճարանք, այդ սուպլի է պարը գնշանակ է աղերսել ուրիշ ինչ, աղերսել և այլն գներեք աղաչել կրել եմ հոս։ Եվ ուրեմն ձունգի կան։ Եվ ուրեմն հավանապար, բայց վստաչեմ սուպլի սպարը, որ չարճարան կնշանակ է այդ մարմնի այդ ծևին հետ կապ ունի, որ ձունգի կպերես չարճարված է։ Եվ գսե մեջպերեմ, կտարաբիմ են կաղապարեմ, որ անգարող եմ ես ալ իմ գարքիս մախվան մոդենալում, այնքան մոտ, որ շնչեի զայն ինչպես սիրեցի առանցիմը շնչարությունը։ Եվ գիտեք շատ լավ, որ էղոթիզմը և միստիկը միշտ կովքովի ուկան, հմայապողության բահերը գհետավնութ է, կամ վերացումի էկստազի, լոգոչ է էկստազ, ձանուտ միջոցներու ուծիմ է, էկստազի վիճակներու ասներու համար, աչքին արձև ունեցած բատկերները բետք է լան ոչ չապազանց սարսապելի, չեմ գիտեր, կամ բետք է լան սարսապելի, ոչ չալ չապազանց մատկային, պայդ չարճանանքի բատկերները ինչպես պացադրեցի անբագաս են, գգրկնե իր հին համուզումը, որուն փորձնգալումը գգադարե հիմա, ու էկստազը պետք չունի աստուծով բատկերացումին։ Ուրեմն հոն է, որ ամենահստակ կերպով կսկսի բացադրել, որ էկստազը պետք չունի անշուշտ աստուծով պատկերացումին։ Եվ գտարնա, հոն է, որ կսկսի տարնալ առաջան կրված կրածները նույնքան հագագրոնական, հագաքրիստոնեական, որքան որ ուզեք, բայց հոն շատ հստակ կերպով կտարնա հագաքրիստոնեական բատայը, որ գիտենք։ Զինքը հետաքրքրող միշտ սրբազնականն է, ֆրանսերեն լսակրե, որ միշտ առնչված է իր մտքի մեջ զոհակործական առարկին, ֆրանսերեն լսակրիֆիս, նույն գարձես թե նույն ծևով հնչեն, գարձես թե նույն արմատ ունին, լսակրե, լսակրիֆիս, սրբազնականը և զոհակործումը։ Նոր ծեր մտած է ուրեմն աստվածապանության թեմ ճակատ-ճակատի գրվելու, և ուրեմն աստուծո կաղապարին առնվածը, քանի որ զոհակործականը մեր հասողութենեն անդին է, ինչպես պացադրեցինք, ընդերգար զոհակործականը այլևը ծախողած է, քանի որ զոհակործական միջոցները գարվի չէ կործածել հասներու համար այդ շվայդ հոգեպոխության, պիտի որ տեկրե մտախողության միջոցները, ֆրանսերեն «la méditation». Մեջբերեմ, մտախողության մեթոդը մոդիկն է զոհակործական տեխնիկին։ Սարձս ճիշտ էր, սև ջերմակի վրա կրված է,
որ մեդիտացիոնի մեթոդներով գուզե փորձարկել ինչ որ չեր գրծած գադարել արդակին փորձանցալումով զոհակործումի իրական արարքներով էքստազի գեդը մերգացված է եթե նետնապես գոդրեմզիս իմ մեջս քանդարգող մասնագիտությունը նույն ձևով սրբազնականը լսակրե գուկա գենտանին դերը գրավելու զոհակործական արաքին մեջ այն բախուն երբ քրմաբեդը զայն դմերցնե դգորզանե ֆրեմատ միշտ այդ զուգահեռ գալու մտքին մեջը մեդիտացիոնի եւ զոհակործական արաքին եւ ուրեմն մեդիտացիոնը նաեւ այն է որ սրբազնականը գժայտկեցնե այո գժայտկեցնե բայց այդ ժայտքած բաունից կանեդանա սրբազնականին հատկանիշը նաեւ այդ է Եվ այդ է որ բաթային գկնած բաներն մեկը անդատար, այն է որ չի գա գիտություն սրբազնականին։ Ինչու չի գա գիտություն, որովհետև ժայթքած բաուն կանեդանա։ Եթե գուզես բռնել որպես գիտություն, այսինքն գիտություն ունենալ եւ ուրեմն նաեւ նախադեսել, եւ այլն, այնևս սրբազնականը չի նկարող փորձանցալու չեսնե։ Եվ ուրեմն պատրվածքի իր մեջն է երկրպակուն է ինք եւ պատրվածքի պատրվածքին արչեր ծառատրած ինքն է չարչարվածը բայց չարչարանքի մեջ գերազ է մարդկության գործանումին եւ հանգած այդտեղ ամբողջական կորձերու 5-րդ հատորին ֆրանսերեն Edgeworth-ը կսկսի գործածել առաջին անգամ լինելով ինքնիշխանության պարաբաշար եւ բիլիգարտ Ինքնիշանը ագը հոս ուագի քերիշան չեմ գնար տակմանել սուվրան լետ սուվրան ուրեմն ինքնիշանը ագը գահսնի վերացումի էքստազի եթե էքստազը աստուծո բարքեվը չէ եթե աստուծո բարքեվն է այնադեն այդ արարքը այդ հասնելը ինքնիշան չէ կամ քերիշան չէ հասկանալի իմ փորձանցալու միս հետ կապված հայտնությունը մարդու մահկությունն է ինքն իր աչքին գենտատրե շվայդությունը ֆրանսերեն ուն լիբրիսիտե չարությունը որոնք փարոյական արքելագեն չեն աստվիր երջանիկ բարեկամություն մանոր հանդեպ որ բարձրապես չար է շվայդ Մարդ ինքն իր օրենքն է, եթե մեր գանա ինքն իր արջև։ Եվ այս նախատասությունը մարդ ինքն իր օրենքն է, կհասկնաք, կլսեք, որ գարցականք է, սկիզբ բացատրածից, թե ենթական գտարնա ինքնիշան այն բախուն 18-րդ տարուն, երբ որ գտարնա ինքն իր օրենքը։ Եվ ուրեմն շատ բացահայտ գերբով իր վերապորձարգումը վերապորձարգումն է այդ ենթագայի հեղափոխության։ Եվ հիմա վերջին նախատասությունը հետևյալն է, նայեցեք, աստուծո առջև միստիկը, խորհրդասկացը, ենթագայի մտիրքը գործեկրեր, ֆրանսերեն «devant Dieu, le mystique adoptait la position d'un sujet», նորեն դարձավ իմ հայերենը, աստուծո առջև խորհրդասկացը, միստիկը, ենթագայի մտիրք գործեկրեր, ոչ ենթագաբար գործածը, որ ենթարկվածի իմաստով, հին իմաստով։ Ով որ էույթ լետր գզեդերե ինքնի արչև, ինքնիշխանի թիրք գործեկրած է, եւ ուրեմն այստեղ մեկ նախատասության մեջ կփացադրե թե ինչպես ենթարկվածի թիրքեն գթարցնե ամբողջ իրողությունը եւ գտարնա ինքնիշխան եւ երբ կտարնա ինքնիշխան երբ որ ինքն օրենքը ինքն է այսինքն երբ որ փորձանցալումը միստիկ կգադարվի առանց աստուծո քանի որ երբ որ կգադարվի աստուծմով այն ամեն աշուտ ենթարկվածն է ուրեմն այդ թերապևտիկ լագավին չես բադա չե բադա ուրեմն իր ամբողջ այդ կարապարը փորձանցալումը ես չեմ գիտեր թե ինչ կնշանակի էքստազ միստիկ եւ այլն միայն գտեսնեմ որ փորձարություն գոչած է կամ փորձանցալում թիվ 1 անաստված է միստիկ մնե առանց աստծո եւ պետք է լա առանց աստծո որովհետեւ լա ինչ որ գոչե ներքին փորձանցալում այսինքն որովհետեւ ներքին փորձանցալումը լա ինքնիշխան փորձանցալում ինքը ինքնիշխան է
Եվ ուրեմն իր բարերով Եթե կյանքս գուդամ նույն ինքն կյանքին, ապրվելի կյանքին, գործվելի կյանքին, չեմ սիրերսել միստիկ պորցնգալումին, խորհրդասկաց պորցնգալումին, աչքերս կպանամ աշխարիմը, ուր իմաստ ունիմ մի միայն որպես վիրավոր, բադրված, զոհակործված, եւ ուր աստվածությունը նույն ձևով բադրված է միայն ըսպանություն, զոհակործում։ Եվ քիչ մի հետքը նորեն դարտամ, որպես արարգա չնդրեցի աստված, այլ մարդկայն նորեն ընդրեցի, երգասար չինացի տատաբարդյալը, դե իշեքը տատաբարդյալը չինացին, որ գտարճարվեր, զոր լուսանգարներ աչքիս կներգայացնեն որպես արյուն լվա, այն բահուն, երբ թահիճը գտարճարեզինք, թանագին սուրը մտած ձունգին ոսկորներում մեջ, այդ ծշվարին կապված էի սարսափի և բարեկամության գաբերով, բայց երբ պատկերին գպվերեին այվացքս մինչև միացայնություն, ֆրանսերեն ժյուսկալակով, ան մեջս գչնչեր ես ինձ մով բավարարվելու անհրաժեշտությունը, միևնույն ժամանակ այդ ընդրած արարգած կկակվեր անսահմանության մեջ, կգործվեր ցավի փոթորիկին մեջ, և գլսեք այս ժյուսկալակով մինչև միացայնություն, այսինքն այդ փորձնգալումի սելուցեր մնե նաև, պետք է կարծես հնչեղության հարց մնե, միացայնության լարմը, որ նույն ձևով կհնչե, հոն և հոս, և ուրեմն այդ փորձնգալումն է։ Եվ ուրեմն, կարծեմ այսպես պիտի վերջացնեմ, վարդյամը, Ինի վերջացնեմ, որ ինձ ձևով։ Մարդ պիտի ազատի իր գլուխեն, ինչպես թադաբարդյալը գազատի պանդեն։ Ուրեմն, այո, այդ ասեֆալն է դեր։ Նույն գրիվը, նույն ոխը, նույն թշնամանքը գշարունակվի, հոսալ ուրեմն 39-ն ետքը դարպեր զենքերով, և այս անգամ ավելի հստակ գերբով քրիստոնեական փրկագործության թեմ։ Կմեջբերեմ, Աստված այն անելներեն է, ուր աշխարը, որ մեզ գկանտե, ու հետս էլ է գկանտե նմանաբես ինչ-որ է, մեր եսը գպանդարգե անորդալու համար հնարավոր պրգության բարանքը, այդ եսը գխարնե այդպես իրարու, վաղճանած զլալու շլացումը և մաղեն ազատելու երազը։ Գնագարակրե այն ինչ-որ սկիսպեն իվեր, ոս նգարակրեցի, որպես ենտագայի վերապրումին կարույցը, այդ կարույցին հարադևությունը բատայի մտածողության մեջ, ընտանալիք է, մերած և սագայն վերապրի։ Կարույցը նույնն է, բայց հակատարձվածոց, բատայի գխնտա ինքնիր վրա, ինչպես աստիծով, ամեն անգամ, երբ այդ մոտիկությունը իր աչքին նսեմացնի իր հակաքրիստոնեական ճշնամանքը, որ եվ շատ լավ գիտեր, որ այդ փորձառությունը, որ իր փորձառությունն է, նաև կնմանագե քրիստոնեական միստիկներու փորձառությունը, և ամեն անգամ, որ կնշմարե այդ, ինքն իր վրա գխնտի։ Բիդի վերջացնեմ հետևյալ ձևով։ Դեղմը դսե և այս պիտի գլլա խալ տասախոսության նույթին վերջավորությունը, բայց հիմա կվնը։ Այս անգամ այս պանին մեջն է, ներքին փորձնգալումին մեջն է։ Գսե, ֆրանսերեն բիլի եսեմ, «L'expérience intérieure est sa propre autorité»։ Մին դակմանեմ։ Ներքին փորձանգալումը, իր իրավասությունը ինքն իր մեկը կաղ է։ Եվ սակայն այս նախատասությունը այնքան ուժով նախատասություն մնև, որ չի համարձակի լսել իր անունով, կսե Բլանշոն գսե, որ ներքին փորձանգալումը իր իրավասությունը կաղ է, ինքն իր մեկ։ Օտորիտե պարը հայրեն թարգմանելը շատ դժվար է, փորձեցեք։ Եվ հետո հաջորդ նախատասությունը, այդ ճիշտ ասորիե դևը, սակայն քավել պետք է, ֆրանսերեն «elle demande une expiation»։ Այս երկու նախատասությունները կովկովի, որ հղված Բլանշոյին, բայց կան անգամ պետք է պատճառեմ, թե ինչ պայմաններում մեջ և այլն, դամբոպեն,
ամբողջ ներքին փորձնալու մի ծրագիր։ Ինչու՞։ Որովհետև այո, գգրկնե ցեովմա միստիկներու փորձառությունը, գգարտա միստիկները, գմեջբերե, ուզե անոնց պես լավ։ Բայց նաև անաստված միստիսիզմն է իրը, այո, հասկացանք։ Ինչու անաստված, արդյոք ինչ է, որ անաստված է կամ ոչ, հարցը հետևյալն է, հարցը այն է, որ այն բոլոր միստիսիզմները առանց բացառության, առանց բացառության եւ մինչեւ այսօր պետք ունին հեղինակության շրջանագինը, վարպետներու բոլոր այդ գին միստիկները կամ այլ կբդդին կամ գշրջակային կամ գներգայանան, ասենք քրիստոնեական եկեղեցու շրջանակներն ես, չի գա ավանդութենը մտուս միստիսիզմ։ Եվ ուրեմն ովևէ հերինագուտենե իրավասուտենե ավտորիտե ցերպազատվիլը գնշանագե, ուրեմն եւ գրոնադան շրջանագեմը ցերպազատվիլ եւ ավանդութենե եւ ուրեմն նաեւ քուլխուտ վրա վարբետ մոնենալու այդ ստիբողութենեն, ուրեմն այս բարակային փորձանգալումը միայն ինքնիր մեջ քաղե իր իրավասությունը եւ ոչ թե ուրիշ ովևէ դեղը, այո, ավասի դինչե փորձանգալումը։ Վստահ չեմ, որ միստիցիզմն է, բայց այս է փորձանգալումը, այն է, որ միայն ինքնիր մեջ քաղե իր իրավասությունը եւ ուրիշ ովևէ բանը չի քաղե։ Եվ վերջացնեմ հետեւյալ ձևով, բատայը եւ լականը գիտեք ոչ հատ մոդի գեին Փարեգամեին գին փոխանակացեն եւ այլն եւ այլն։ Լականը ի վերջո 50-ական թվականներուն ճիշտ պատայի փարերով փանրաձե, ասենք փնորոշաձե, ինչ որ իրեն համար էր հոգեվեր լուծումը, այսինքն ֆսիկանալիզը, Ժակ Լական, ասելով le psychanalyste ne tire son autorité que de lui-même, այսինքն իր իրավասությունը գկաղե միայն ինքն իր մեջ, այսինքն գտնած այն բարձրաց բատայի բարերը։ Այսպես մի վերջացնեմ, շատ շնորհակալ եմ ներողություն քիչ մի ելնելից։ Կալանքան միդիլլա բերժակ բանտիա բենյամին եւ ագամբեն եւ ինքնիշխանություն եւ քերիշխանություն։